Կերամա Մարացին, մնալով հավատարիմ ավանդույթներին, շարունակում է շրջագայել աշխարհով։ Այս անգամ մեր հանգրվանը 7 թմբի վրա գտնվող Ռոմն է, ռոմեական հավաքածու։ Դիզայներների խումբը ստեղծել է իսկական գեղագիտական հաճույք պատճառող հավաքածու։ Համեցեք տեսնել և կատարել ժամանակի թելադրած ընտրություն։ Կերամա Մարացի, այս տարի բոլոր ճանապարհները տանում են Ռոմ։ Հատես բարի երեկո, հայ սուպերստար դիտող, համահայկական հեռուստա դիտող։ Մրցութային երրորդ գալահամերգն է Շանթի եթերում։ Մրցակցությունը գնալով, ինչպես տեսնում ես, նարա թե ժանում եմ, իսկ դա նշանակում է, որ հեռուստա դիտողի համար ավելի է դժվարանում ընտրություն կատարելը, ինչպես տեսանք նախորդ անգամ։ Մեզ մնում է, ավելի ճիշտ ձեզ մնում է բուրըն ծափարել մեր մասնակիցներին, քանի որ հիմա այս պահին վեմ են գալու։ 10 հոգու, 10 հավակնող։ Դիմավորեք, նրանք արդեն շատ սիրելի են և շատ ճանաչելի։ Համ հեռուստադիտողի կողմից համ ձեզ։ Դահլիճում բարձրացված են բոլոր պաստառները, ում համար հնարավոր է։ Եվ այսպեսով եվս մեկ անգամ հիշենք նրանց, Մարելի Ամիրխանյան, Գոր Հարությունյան, Յուլիա Զաքարյան, Մարիամ Ավետիսյան, Եվա Ղազարյան, Իվետ Ամուկուչյան, Հայկ Պետրոսյան, Ռաիսա Ավանեսյան, Լավի Օհանյան, Ես Սուրեն Արուստամյան։ Այսօր մենք վստահաբար գիտենք, որ հայ սուպերստար 4-ը համահայկական սուպերստար այս 10-ից մեկն է լինելու։ Չեմ կարող ասել, որ մնում են միշտ լավագույններ, այնուամենայնիվ ովքեր էլ մնում են, նրանց միջև ընտրություն կայացնելը շատ դժվար է։ Արդյունքներ ենք տեսնում, լարվածություն և շատ ավելի։ Այո, ես 10 մասնակիցներին ուղեկցեմ, իսկ դուք այն ընթացքում խնդրեմ կարող ես ներկայացնել մեր ժյուրին։ Դե ինչ, սիրելի հեռուստադիտողներ, հրաշքն առային 10 հոգու հետ բարի եր դեպի իրենց կանաչ սենյակ։ Ձեզ բարի ելույթ։ Ռոպեներ անց Շանթի եթերում նրանք ցույց կտան ինչ են ընդունակ, իսկ որ քիչ են մնում, դա նշանակում է, որ մրցակցությունը էլ ավելի է լարվում և էլ ավելի լավ են սկսում նրանք երկել, դա փորձն է ցույց տալիս։ Ողջունում ենք շատ ջեր մարդկանց, ովքեր ժյուրիի կազմում են։ Գոր Գլումով, անկրկնելի ծաղիկն է նա մեր ժյուրին, Նաիրա Գյուրջինյան։ Մենք ժյուրիի կազմում ունենք հյուր, մարդում հոգում միշտ, հուր է, հուր է, Սարգիս Մանուկյան, Էպիրայ Ռոք խմբի մենակատար։ Նրանց ներկայությունը մեր նախագծում ապահովում է մեր մասնակիցների կենթանի նվագակցությունը։ Հարվածային գործիքներ Պերշնա Հապետյան, Արթուր Մալիտվինը բասկիթարն է ներկայացնում, Վարդան Գաբոյան կիթար, ստեղնաշարային գործիքներ Արմեն Զամուկաշվիլի, այս հրաշք պրոֆեսիոնալ խմբի ղեկավարն է, ստեղնաշարային գործիքներ և դաշնամուր Սամվել Հովանիսյան։ Ողջունենք նաև նրանց, ում աշխատանքը սիրելի հեռուստադիտող մնում է կադրից դուրս, մենք ենք երևում, բայց նրանք են նաև շատ մեծ գործ կատարում, խոսքս վոկալիստ Ռուզաննա Ջամբազյանի մասին է, Պարուսույց Մարինա Մարտիրոսյան, ոչաբան Հասմիկ Բաղդասարյան, երաժշտական պրոդյուսեր Գիսանե Պալյան, նախագծի պրոդյուսերն է Անդրե Սիմոնյանը
Եվ իհարկե, առանձնահատուկ ջերմությամբ ծափահարում ենք մեր օպերատորներին, մեր հնչյունային ռեժիսորին, մեր ռեժիսորին, մեր սցենարիստին, բոլոր նրանց, ում շնորհիվ է կայանում այս հերոսանախագիծը. Շանթի եթերում հայ սուպերստար 4 նախատոնական համերգային գալա համերգն է։ Եվս երկուսը լքելու են նախագիծը այս համերգից հետո։ Մեր համերգը այսօր նվիրված է Beatles-ին և Elvis Presley-ին։ Եթե կան սիրահարներ, ծափահարեք։ Beatles-ամաններ և Elvis Presley-ի սիրահարները այսօր գերագույն հաճույք են ստանալու Շանթի եթերում լսելով շատ հայտնի հիթեր և շատ հայտնի երգեր։ Մենք ամեն ինչ արել ենք բարի ժամանցը ապահովելու համար։ Ձեզ մնում է միայն հիշել, որ պրոֆեսիոնալ հանդիսատես էլ կա, որ ծափահարում է և հաճույք է ստանում յուրաքանչյուր կատարման ընթացքում։ Միանում ենք կանաչ սենյակ, առաջինը ով է։ Ողջույն, մեր առաջին մասնակիցը Փարելի Ամիրխանյանն է, եւս մեկ անգամ ողջունեք Փարելին։ Փարելի, ինչ երգ ես երգելու։ Երգել եմ Elvis Presley's A Big Hunk of Love։ Եկա։ Ինչ է դա նշանակում։ Նշանակում է մեծ մաս սիրուց։ Ուղիղ 50 տարի առաջ Elvis Presley-ն գրեց այս երգը, Ամերիկայի Միացյալ Նահանգներում զբաղեցրեց առաջին տեղը, իսկ արդեն Մեծ Բրիտանիայում 4-րդ տեղը զբաղեցրեց։ Այնտեղ նա հանդիպեց իր առաջին ուղեկցուհին Պրիսցելային և իհարկե ամուսնացավ, սակայն ամուսնությունը ոչ տևական էր։ Ասա խնդրեմ, եթե կոկյանքում լինի ընտրություն կատարելու անհրաժեշտություն, ինչպես կվարվես։ Իհարկե Presley-ն նման ընտրության առաջ չէր կանգնել, բայց այնուամենայնիվ, քանի որ դու մեր իրականության մեջ ես, և հնարավոր է, որ ընտրություն կատարելու անհրաժեշտություն լինի, ինչպես կվարվես։ Բավականին մտածելու տեղ է, պահանջում ես հարցը, պետք է շատ լավ մտածեմ և հետո մտածելուց հետո եմ կարող որոշել, որ ինչ եմ անում։ Որն է քեզ համար առավել թանկ։ Երկուսն էլ։ Լավ, ուզում ես ես քո տեղը պատասխանեմ։ Այո։ Օրինակ դու կարող ես ասել, իմ կողքին ցանկալի կլինի, որ հայտնվի այնպիսի մարդ, որ ոչ թե խանգարի, այլ նպաստի, օգնի, աջակցի իմ կայացմանը։ Եվ ընտրություն կատարել պետք է ոչ թե մասնագիտության և սիրած մարդու միջև, այլ երկուսով ընտրություն կատարել, օրինակ, որ երկիրը մեկնեք հյուրախաղերի։ Ճիշտ եք, շատ մերսի օգնության համար։ Ես քեզ ցանկանում եմ հաջողություն, գոհացրեց իմ պատասխանը։ Այո, իհարկե։ Ես քեզ մաղթում եմ հաջողություն և ցանկանում եմ, որ դու էլ գոհացնես հանդիսատեսին։ Մերսի շատ։ Ավետ, կարող ես դիմավորել։ 400 տարին չէ, Պարսկաստանում հայերը մնացել են հայ և շարունակում են մնալ հայ, և ես այդ փաստի համար շատ ուրախ եմ, որովհետև Պարսկաստանում հայկական մշակույթը շատ լավ է պահպանվել, իշնորիվ հայկական եկեղեցիների, դպրոցների և մշակույթի կենտրոնների։ Ես ծնվել եմ Պարսկաստանում և 17 տարի այնտեղ եմ ապրել։ Մենք այնտեղ լսում ենք տարբեր երաժշտություններ, այսինքն հիմնականում հայերեն երգերային, ճիշտ է հեռու ենք Հայաստանից, բայց լավ էլ կային հայկական կասետներ, կային հայերեն երգեր, որոնք շատ սիրված էին մեր կողմից, ու պիտի ասեմ, որ այնտեղ միալ ձևի, միալ կերպ, երբ որ կարոտ կար Հայաստանի նկատմամբ, շատ լավ էր լսում հայրենասիրական երգերը, և իմ ընտանիքի կողմից, և իմ կողմից, և նաև լսել եմ, շատ եմ լսել ջազ և սոուլ երգեր, շատ էի սիրում Մրայա Քերին, շատ էի երգում ու պարապում, լսում էի Բրայան Ադամս, անգլերեն երգեր շատ էի լսում, բայց միևնույն ժամանակ կողքից երգում էի հայերեն երգեր և պահպանում էի այդ չափը։ Մեր մոտ կային, այսինքն իմ ընկերները նաև լսում էին պարսկերեն երգեր, ես շատ ճիշտ ասած չէի սիրում, բայց կան պարսիկ լավ երգիչներ, երգչուհիներ, որոնցից մեկը ես կնշեմ, ես Գուգուշին եմ շատ սիրում և լսում եմ, իսկ մեր մոտ էլ ինչպես որ ես տեղը, ասենք կար ռաբիզ երաժշտություն հենց կոնկրետ պարսկերենում, որ պիտի ասեմ և հայկականը, և հայերեն տարբերակ ռաբիզը, և պարսկականը, ինձ թվում է խնջույքներին ուրախության համար պետք է գալիս, բայց կոնկրետ ես լսելու համար ինձ ընդհանրապես հաճելի չի, ես ավելի շատ լսում էի ջազ երաժշտություն, սոուլ երաժշտություն, և ինչ հատ դու էր գալիս լսել այդ տիպի երաժշտությունը։ Մեր համահայկական նախագիծը ցավոք սրտի կորցրել է մասնակիցներ Միացյալ Նահանգներից, ես որ ասում եմ պետք է ծափահարել, Ռուսաստանի Դաշնությունը ինքնակամ հերոսաբար լքեց նախագիծը և այսօր մեզ հետ է։
Որպես հանդիսատեսան ես ցանկանում եմ որպեսզի դու հոտնկայս դիմավորես քո ծափահարությունները։ Այնուամենայնիվ դեռ նախագիծը 10 հոգուց բաղկացած է համահայկական բնույթ է կրում, որովհետև մենք ունենք երկու մասնակից Իրանից, Սիրիայից եւ Մուկուչյան կներես, մոռացած Գերմանիայից, իհարկե, մի խոսքով, լինելով համահայկական նախագիծ, այսօր փորձել ենք հետաքրքիր ինֆորմացիա տարբեր երկրներից եւ հերաքաղաք Երևանից ներկայացնել ձեզ։ Օրինակ, Նորուս կամ Նավրուզ է կոչվում իրանցիների նոր տարին։ Այն նշում են մարտի 20-ից մինչեւ ամսվա վերջ։ Իրանական առաջին կինոնկարը Աբին եւ Ռաբին 1930 թվականին է նկարահանվել, իսկ կինոռեժիսորը Ավանես Օհանյանն է։ Էլի մենք Իրանում առաջին կինոնկարով։ Բարելի Ամիրխանյան, դիմավորեք մեր համերգային ծրագիրը, հենց նա է այսօր սկսում։ Նախատոնական ծրագրի սկիզբ տվեց Բարելի Ամիրխանյանը Իրանից։ Ժյուրիի կարծիքներն այրը։ Ես արդեն զգում եմ, ինչ երեկո եմ ես սպասում այսօր, եւ գիտեմ տրամադրությունը պետք է լինի շատ բարձր, որովհետեւ այսօրվա մեր ծրագրի մեջ Elvis Presley-ն եւ Beatles խմբերի երաժշտությունը կհնչին։ Ինչ վերաբերվում է այսօր Հոտեսկին նախատոնական բիզումնը կրասիվա, չի գիտեմ թարգմանի։ Ասում ես մի փոքր տգեղ ես Բարելի ջան, բայց Բարելի սուտ ասում։ Զայնը փրկում է քեզ կոծկելով։ Հայրեն չի գիտեմ, ես ասեցի very very beautiful։ Տեսկունես։ Մերսի շատ։ Մեկ է խոճուճներդ հենց նոր ասես, beautiful-ները չես ասում քեզ։ Ես անգամ չգիտեմ, ես այսօր իրավունք ունեմ ված բաներ խոսալու, թե ինչու։ Իհարկե, նախատոնական վատություններ քաշվում է էջը։ Իհարկե, սա էջ կա պաստորեն ունի մոտ։ Լավ, սկսենք նախատոնական վատ խոսքերից։ Խնդրեմ։ Բարելի ջան, չեր լսվում, էլի խոսում եմ ներքևի ռեգիստրի մասին, բայց համարա չհնչացրեցիր ոչ մի նոտան ներքևները։ Ես կուզենայի, որ դու վերցնում ես նման երգեր, որտեղ գոյություն ունի այդ ներքևի ռեգիստրը, հա, վերևը հնչացնում ես, ամեն ինչ նորմալ, ամեն ինչ լսվում է։ Դրա վրա աշխատես շատ-շատ։
միայն դա։ Շնորհավորում եմ, ելույթը լավն էր, համենայնդեպս այդ ռիթմը, այդ ոճը, այդ տեմպը քեզ սազում է։ Ես կուզենայի դու մի փոքր հեռվանայիր սոուլից ու արդեն մտնեիր ավելի շատ ռոքի եւ այն փոփ ռոքի մեջ, հա՞։ Շնորհակալություն։ Երբ որ Նայրան սկսում է ռեգիստր բառն արտաբերել, ես ու Գորը ինտելեկտուալ նվաստացում ենք ապրում, բայց ոչինչ։ Չէ, մեր համար ուրիշ ռեգիստրներ գոյություն ունեն։ Երևի աշխարհի բոլոր երկրների բոլոր դաստիարակված մարդկանց համար Beatles եւ Elvis Presley բառերը ինչ որ վերելքներ են, որով մենք ապրում ենք, եւ իրանց մեծությունը համ Beatles-ի, համ Elvis Presley-ի նրանում է, որ բոլոր մարդիկ կարան այդ երկիրը երգեն, ոչ մի բարդ բան չկա։ Կարա շվշվացնես, Գյուրջինյան ասում է, կա, իհարկե կա, որ Beatles-ը արդեն շատ էր խորաց, արդեն double ալբոմներ էր անում, Սերժանտ Պեպերը, բան այնտեղ կա, բայց մենք այսօր չենք եսում այդ երկիրը, մենք ասում ենք հանրամատչելի, չգիտեմ հայերեն բանը, հանրամատչելի երկիրը։ Ինչ եմ ուզում ասեմ, բարելի տեսքի համար լրիվ համաձայնեմ, շատ ջազ գեստը շատ դուրս եկավ, Western Boots-երը շատ դուրս եկավ, չգիտեմ Պարսկաստանում կազաչոկին ինչ են ասում։ Նավրուզ։ Նավ ինչ։ Ես այդ մի բառն ունեմ սենարից, բայց ինչ լինի հետ եմ անում, Նորուզ կամ Նավրուզ։ Բարի ջան, ինչ վերաբերում է կատարման, ուրեմն նայ ես ինչ խնդիր տեսա, քանի որ դու սիրում ես soul եւ jazz, հիսա rock and roll-ը, դե մի քիչ ավելի պարզ վոկալեր պետք երևի, ավելի շատ ագրեսիա, ավելի շատ էներգետիկա։ Երևի քեզ շատ դժվար է ամեն անգամ կերպարափոխվել, բայց սա տենց պահանջում է, երևի պետք է լինեիր ավելի երկին մոտիկ, հասկանում ես, դու փորձեցիր կատարես, rock and roll-ը երևի թե տենց կատարում չի պահանջում, իմ համար ամենայդեպս, մերսի։ Առաջին անգամ ժուրիի կազմում մենք ողջունում ենք Սարգիս Մանուկյանին եւ շնորհակալություն հայտնում, որ մեզ հետ է։ Բարի երեկո։ Ճիշտ ասած, արդեն այս ամեն ինչ այնքան հարազատ է, ոնց որ մենք վերոնցով հավաքվենք լավ երաժշտություն լսելու, սկսած իմ ժուրիի գործընկերներից, իմ ընկերներից, ավելի շուտ Ավետի նման հարազատ մարդուց, ընդհանրապես Շանթի նման հարազատ հերոստատեսունից ու հերոստատիտողից։ Ինչ վերաբերվում է Պարսկաստանում, ինչ երաժշտություն են լսում, ինչ երաժշտությունով են դաստիարակվում, մոտավորապես մի 15 օր առաջ ես համոզվեցի, որ ավելի լավ երաժշտությունով են այնտեղ դաստիարակվում, քան մեր մոտ, ինչքան էլ է ստխուրը, բայց իրականությունն է, որտեղ մոտավորապես 3000-անոց դահլիճի 3 օր լավ ռոք երաժշտության էներգետիկա էր տալիս։ Հետաքրքիրն է, որ դու ասում ես ջազ ու սոուլ եմ լսում, բայց մեջդ այդ ռոքի դրայվը կա, ռոք երգելու։ Ես շատ գնահատում ու ընդունում եմ ջազ ու սոուլ ստեղծող երաժիշտներին, բայց եկեք սևական երաժշտությունից հեռու մնանք, որտեղ կարծում եմ, որ հայերը սպիտակ մարդիկ են։ Ռոք լսեք ու ռոքնռոլ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն Սարգիս Մանուկյան, բարելի համեցեք։ Մեր արծաթափայլ Եղևնու մոտ ինչ որ բարձրաձայն երազանք կպահես, բարելի ջան։ Բարձրաձայն երազանք եմ պահում։ Բարձրաձայն երազանք եմ պահում մեր Երևնու մոտ։ Բանակցություն չի պահանջում, սիրելիս։ Ոչ մեկին չես նեղացնի, հանգիստ ասա։ Քանի որ մենք արդեն 10 հոգի ենք մնացել այստեղ, ես ուզում եմ եւ ես ինձ ցանկանում հաջողություն Superstar-ում եւ էլ եւ բոլոր ընկերներից, որ հիմա կանացենյակում են, ցանկանում եմ հաջողություններ եւ այն մարդիկ, ովքեր դուրս են մնացել, թող չնեղվեն, որտեղ իրենք շատ լավ են, նորից ենք ցանկանում մեծ-մեծ հաջողություններ։ Հայ դիվանագիտական Ասպարեզը մեծ կորուստ է կրել, որ Փարելին որոշել է դառնալ երգչուհի, բայց ոչինչ, ամեն ինչ դեռ արջևում է։ Ես մի բան եմ շատ խնդրում, ես մինչև գուգուշ չլսեմ այսօր քո շուրթերից չեմ հանգստանա։ Փոքրիկ հատված գուգուշից։ Ավե։ Դու կարող ես մի անգամից գուգուշ լարեմ լինել։ Սկսեցինք։ باور کن صدام و باور کن صدایی که تلخ و خسته است باور کن حرفام و باور کن شراکان جون ایران مر همه های کن نخواه گتون نرکاسمه هنس نب باری جانپر دپی کاناچ سینیک
Իսկ մենք շարժվում ենք առաջ, երկրորդ մասնակիցը։ Նարայի մոտ սպասում է մեզ անհամբեր։ Նարա։ Մեր հաջորդ մասնակիցը Յուլիա Զաքարյանն է։ Յուլին, ինչ երգ ես երգելու։ Ողջույն։ Ողջույն։ Երգելու եմ Beatles-ի Come Together-ը, որն շանկում է եկեք համախմբենք։ Բրիտանական հեռուստաընկերությունը ուղիղ 44 տարի առաջ Ջոն Լենոնին համարեց տասնամյակի 3 քաղաքական գործիչներից մեկը։ Պատճառը նրա համերգն էր ընդդեմ պատերազմի, բողոքեր ընդդեմ պատերազմի։ Ասա խնդրեմ, դու ինչ-որ բողոք ունես քո մեջ։ Ոչ։ Բացարձակ ամեն ինչ լավ է, ամեն ինչ ներդաշնակ։ Այո։ Օրինակ ինչու՞ ես բողոքում ժյուրիի հետ կապված անցյալ անգամվա ասեկոսներին, որ եկար ասացիր, որ ինձ ամենևին էլ իմ կրունկները չէին խանգարում։ Այ հիմա հնարավորություն ունես, կարող ես ասել։ Չէ, չեմ ուզում բողոքել, դա նրանց կարծիքն է եւ ես ընդունում եմ նրանց կարծիքը։ Ահա, բայց այնուամենայնիվ այսօր բարձրակրոն կոշիկներ չես հակել, հարմար ես։ Հարմար եմ, որ լավ պարեմ։ Ես քեզ հաջողություն եմ մաղթում։ Ավետ, կարող ես դիմավորել մեր հաջորդ մասնակցին։ Մարդու երաշտական ճաշակը տարիքի ընթացքում շատ է փոխվում եւ դա կախված է միջավայրից, տվյալ թե որտեղ են ապրում, որ երկրում են ապրում եւ ինձ թվում է ճաշակը փոքրուց է ձևավորվում։ Օրինակ ես երբ փոքր էի, մեր ընտանիքում միշտ հնչել են այն երաշտությունը, որով ես հիմա որոնք ես հիմա լսում եմ եւ սիրում եմ եւ ինչու ոչ նաեւ երգում եմ։ Մեր տանը միշտ հնչել են շատ մեծ երաժիշտների երգեր, ջազ են մեր տանը շատ ցել եւ նաև Beatles, որը մայրիկս միշտ տանը միացել է եւ նրանց հետ պարել, երգել։ Հայրիկս մի փոքր այլ ոճի երգեր է սիրում, նա ավելի ջազ է սիրում եւ ես ճիշտ ասած փոքրուց չի հասկանում լավ երաժշտությունը, որովհետեւ ինչպես ասացի, տարիքի ընթացքում է ձևավորվում եւ մի 2 տարի առաջ ես ինչպես բոլոր մարդիկ շատ այդ ռաբիզ երաժշտությունը բոլորը շատ էին սիրում ու այնպիսի մարդ չկար, որը գոնե մի անգամ չլսեր, որովհետեւ հարսանիքներում բոլոր քեֆերի ժամանակ բոլորը այդ աշխուժ երաժշտությունն էին սիրում, որի տակ կարող են պարել, բայց ես գտնում եմ, որ ռաբիզը ունի իր երկրպագուները, բայց նաև ամեն թաղամասում կա ոնց որ իր երաժշտությունը եւ կա տեղեր, որտեղ ջազ են նվագում եւ ջազի սիրահարներն են այնտեղ լինում, կա ավելի ռոք ակումբներ, որտեղ ռոք են նվագում։ Ես չեմ ուզում քննադատել ոչ մեկին ու պարզապես ռաբիզ ինձ հոգեհարազատ չէ, ես մի փոքր ուրիշ ոճի երաժշտություն եմ սիրում եւ ճիշտ է, մշակույթը շատ է փոխում մարդու երաժշտական ճաշակը եւ մենք պետք է հասկանանք, թե որն է լավ եւ այն վերցնենք, իսկ որը վատ է թողնենք։ Այսպեսի խելացի մտքեր է արտահայտում մեր ամենափոքրիկ մասնակիցը Յուլիան։ Նա ներկայացնում է Հայաստանը, որն անվանել են դեգերող մայրաքաղաքների երկիր, ոչ մի պետություն այնքան մայրաքաղաք չի ունեցել, որքան մենք։ Մենք ունեցել ենք 12 մայրաքաղաք, 12-րդը Երևանն է, որտեղ մենք գտնվում ենք։ Երևանը թերևս միակն է աշխարհում, որտեղ շենքերը երբեք չեն ներկվում, ասել է Կոնստանտին Սիրիբրիկովը։ Շանթը թերևս միակն է TV-ներում, որտեղ իրականությունը չի բեկվում, ասել է ես։ Մենք դիմավորում ենք Յուլիա Զաքարյանին։ Arms.
looking cause it's so hard to see. Come together right now over me. Նախատոնական մեր դրամատրությունը շարունակում է բարձր պահել Շանթի եթերում Յուլիա Զաքարյանը։ Բիթլզի և Էլվիս Պրեսլիի օրն է հայտարարված և ժյուրի կարծիքներ։ Սարգիս, ուզում եմ, որ հանդիսատեսը ինքն իրան ծափահարի, որտև Հայաստանում սենց հանդիսատես մենք ունենք ամենաֆիրմա հանդիսատեսը, Սարգիս, ֆիրմա հաղորդավարը։ Ուզում ասել, որ սենց հանդիսատես լինում է սենց առողջ նախագծերում, առողջ համերգների ժամանակ, այսինքն մեկ էլ ռոք համերգ։ Գուգուշի համերգներին։ Հա, Գուգուշի ու Գուգուշի ու Էմպիրեի համերգներին, դենց։ Այո։ Ուզում ասել, որ ես երկու երկրորդ երգչուհին եմ, որ ասում եմ, ես ջազ եմ սիրում, բայց երգելուց շո ռոքային դրամատրություն եմ զգում, այդ նշանակում է, որ իր կապ չունի ինչ եք լսում, բնությունից մարդու մեջ ռոքա դրածելու։ Դուք չեք կարող հերթեք այդ ջազը կարող եք լսել որպես ինֆորմացիա, որպես լսողություն զարգացնելու, աճեցնելու, բայց կարծում եմ բնությունից տված դուխը պիտի չկորցնելու, գորը մատ առաջի երգից հետո լավ բան ասեց։ Ռոքնռոլն ու ռոքը թեթև ատլետիկայի շարժումներ երգելու մեջ, այսինքն մելիզմատիկա անհասկանալի վարժություններ չի սիրում։ Ռոքնռոլն ու ռոքը այն է, որ ինչ եթե դու խոսում ես, այդ նույն խոսքը կարող ես մեղեդիով ուղղակի հասցնել մարդուն, երբ որ խոճուճացնում ես, արդեն արհեստական լինում։ Շատ լավ ելույթ էր, շնորհավորում եմ։ Շնորհակալություն։ Երրորդ համերգն է, Յուլ, ու ես կարամ ասեմ, որ երևի քո լավագույն ելույթն էր այսօր, և այսօր ես գացի բողոք, ես գացի դրայվ երգիդ մեջ, ես ուրախ եմ, որ դու այսօր առանց կաբլուկ է, ես ինչքան ուզում են թող ասեմ, որ մենք սխալ ենք, բայց ես շատ ուրախ եմ, որ դու այսօր շատ հանգիստ ես, քո չամիչ բոլոր շարժումները, այս էներգետիկան, որը կա քո մեջ, դու լրիվ կարողացար դուրս հանեիր, և մի անգամից ակնհայտ զգացում ա, որ ընդամենը քանի օր առաջ, չգիտեմ, դու ուղղակի դարար 17 տարեկան, ու դա մենք լսեցինք այսօր, որ դու արդեն փոքր ես, որ դու արդեն մեծ ես, ու այդ մեծի ելույթը այսօր կար, շատ լավ ելույթ էր, շնորհավորում եմ, ապրես։ Գարգլում եմ։ Յուլիա, երգից հետո ուզում նախ շնորհակալություն հայտնել մեր հիանալի երաժիշտներին, հանձինս պարոն Մալիտվինին, որը սեր Պոլ Մակարտնի էր տվյալ պահին, բասը արտակարգ էր հնչում, շնորհակալություն։ Յուլիա ջան, ես հիշում եմ ես երգը, որ դու երգեցիր այն ամենասկզբից, ու դու երևին դեմի քիչ սուտ ասեցիր, որ բողոքի բան չունես, ես նաեռ այդ համաձայն եմ, շնորհավորում եմ քեզ, շատ լավ կատարեցիր։ Լրիվ Սարգիսի հետ համաձայն եմ, որ ռոքը դա հայկական երաժշտություն է, քանի որ մենք ամենահին ազգերից մեկն ենք մնացել աշխարհում, իսկ ռոքը դա այն բանն է, որ քարե դարից եկել է մեր հետ, դա մեր բնությունն է, ուղղակի պետք է հասկանալ ու աշխատել չկոչել ինչ-որ բաներ տարբեր իզմերով։ Ռոքը դա այն է, ինչ որ դու զգում ես, դա քո կյանքն է, ոնց ես դու շնչում, արտաշնչում և դրա մասին չես մտածում, դա ռոքն է, և դա ապացուցել են Beatles-ը, Elvis Presley-ն և մնացած բոլոր մարդիկ, ով իրանց հետևից եկել է մինչև այսօր, դա ապացուցում է այսօր Empire-ը, օրինակ, Beautified Project-ը և մնացած լավ-լավ խմբերը։ Ապրես, Յուլիա ջան, կեցես, նույն շնչով շարունակի։ Ժյուրի երեք անդամներն էլ հրաշալի խոսքեր ասացին 17-ամյակը մեր համահայկական նախագծում, բոլորած Յուլիային բարձրաձայն երազանք պահիր, Յուլիա։ Բայց էլի չասես, էլի խաղաղություն, սուպերստարին, քո անձնական, էգոիստական ինչ-որ երազանք։ Այնքան շատ են երազանքները, չեմ կարող ասել իմը։ Քո երազանքի քաղաքը կամ երկիրը։
Յուլիա. Իսպանիան. Իսպանիա! Ճանապարհություններով նրան ճանապարհում ենք Կարաս Սենյակնի անալու ընկերներին եւ շարունակում նախատոնական համահայկական հայ սուպերստարի թվով 3-րդ գալա համերգը։ 3-րդ մասնակիցը Նարայի մոտ է։ Մեր 3-րդ մասնակիցը Հայկ Պետրոսյանն է։ Հայկ, ինչ երգ ես երգելու։ Press-lits Blue Sweat Shoes։ Եվ մեկ է խառնել ենք Tutti Frutti երգի հետ մի փոքր հատված։ Ահա, իսկ ինչ է նշանակում թարգմանաբար։ Ես սիրում եմ հայերին, չէ՞, կապուտինը գնաց։ Իմ կապույտ կոշիկները։ Կոշիկները, բայց հիմա քո կոշիկները կապույտ չեն։ Այո։ Իսկ երբ հետաքրքիր է, հագուստ ընտրելիս ուշադրություն դարձնում ես կոշիկների վրա։ Ես իմ կյանքի փորձից մի sense բան եմ նկատել, որ աղջիկները երբ որ նայում են տղաներին, կանայք ընդհանրապես։ Այսինքն եթե դեմքը հավանում են, sense իշնումա դեպի կոշիկները, թե կոշիկները մակուրացիոն, էլի բարձանում են դեպի դեմք։ Եթե չեն դեմքին, դեմքը ասի կոշիկ չառանցին գնում են։ Այն մասկաստիզամ մի վերի դիշում եք, որ գարեսանոստում ասում է, հա, ես էլ չեմ ցնում, որ կոշիկները կերտեն։ Լավ, իսկ դիտես ինչպես է ստեղծվել այս երգը։ Չէ, բայց sense intuitive զգում եմ, որ հեսա դուք ինձ ասել եք։ Շատ ճիշտ եք, որովհետև ես կարծում եմ հերոստատիտողի համար հետաքրքիր կլինի տվյալ երգի պատմությունը, ինֆորմացիան։ Այս երգը ստեղծվեց այն ժամանակ, երբ Կարպեր Պերկինսը հյուրախաղերից մեկի ժամանակ լսեց, թե ինչպես տղան, շատ հետաքրքիր է տղան, աղջկան ասաց՝ «Մի տրորիր իմ կապույտ թավշյա կոշիկները»։ Եվ այդ բառերը դարձան հենց երգի։ Ինչ կնոջից ասաց։ Այո, այո, երգի նախապատմությունը։ Իհարկե Կարպեր Պերկինսը այդ բառերը գրեց կարտոֆիլի պարկի վրա, որովհետև այն ժամանակ տպագրական թուղթը ճոխություն էր։ Իհարկե այս երգը առավել ճանաչվեց Էլվիս Պրեսլիի կատարմամբ՝ «Կապույտ թավշյա կոշիկներ»։ Քեզ հաջողություն եմ մաղթում։ Շնորհակալություն, արժան, շնորհակալ։ Ավետ, կարող ես դիմավորել։ Երաշտությունը մշակույթի ընդհանրապես իր ազդեցությունը թողում արդ վրա, որպես մարդ, թե ինչպեսի նա կձևավորվի իմ կարծիքով։ Իմ երաշտական կրթությունը, ասենք, իմ երաշտությունը ես լսել եմ փոքր ժամանակ լսել եմ ծնողներիս երաշտությունը։ Բայց դա մեծացել եմ, ես մեկ շարունակել եմ, շատ եմ սիրում, ես այդ 50-ական, 60-ական, 70-ական թվականները, Beatles, Elvis Presley, Ray Charles-ը շատ-շատ եմ սիրում։ Իմ կարծիքով չկա լավ եւ վատ ոչ, կա լավ եւ վատ երգ։ Ես բոլոր ոճերում ունեմ իմ սիրած երգերը։ Իմ համար հատուկ տեղ ունի ջազը։ Այդ Oscar Peterson-ի իմպրովիզացիաները միջով հոգուս խորքը հասնում են, ես շատ-շատ եմ սիրում։ Ես կարծում եմ, որ պարտադիր է լսել դասական երաժշտություն։ Միցակ հոգին է կերտում այդ երաժշտությունը, շատ վեհ երաժշտություն է։ Գիտեք ոնց եմ կյանքում տարբեր շրջաններում, տարբեր ապրումների ժամանակ ես տարբեր ոճեր եմ լսել։ Մարդ լսում է ինչ որ զգացում ենք տարես երկերան լինում, որ լսում ես մխիթարվում ես այդ երգի տակ, կամ պետքա կատաղես լսում ես Սերժ Թանկյանի հետ wake up լսում ես ու տենց wake up ես լինում։ Երբ Երևանում եմ լսում եի համարը թե բոլոր ոճերը, իմ կարծիքով գիտե բոլորն են լսել, որ ընդհանուր զարգացվածությունը բարձր լինի։ Նույնիսկ ռուկի վերխ եմ ես ժամանակին լսել, ամոթ է դա խոստովանել, բայց ես դա ասում եմ։ Երբ գնացի Փարիզ, ես փոքր ժամով Շառլ Ազնավուր չեմ սիրել, բայց այնտեղ շատ սկսեց իրան սիրել, շատ հոգեհարազատ դարավ այդ ֆրանսիական շանսոնը, եւ շատ հարստացավ իմ երաժշտական աշխարհը։ Շատ հարուստ է ֆրանսիական երգերը, շատ-շատ լավն են։ Իրանք հատկապես, գիտեք, ավելի շատ նման են բանաստեղծության։ Ֆրանսիական օրինակ երգերում շատ միշտ կարևոր տեղ է տրվում տեքստին։ Երաժշտություն կարող է չքնախնել, բայց տեքստը եթե լավը չէ, շատ հաճախ երկիրը հայտնի չեն դառնում։ Դրա համար Ազնավուրը ստացավ 20-րդ դարի ամենամեծ բանաստեղծերի մեկի կոչումը։ Հայկը մեր նախագծում բնականաբար ներկայացնում է Հայաստանի Հանրապետությունը եւ մայրաքաղաք Երևանը։ Մեր թվարկությունից առաջ 782 թվականին Տուշպա քաղաքի տերը Ուրարտուի թագավոր արգիշտի առաջինը հիմնադրեց Էրեբունին։ Էրեբունու կառուցումից 1 դար հետո ուրարտացիները ժամանակակից Երևանի տարածքում հիմնադրեցին Բերթակաղակ Թեյշեբայինին, որը հետագայում կործանվեց։ Մի անջատեք դեռից։ Հենց արգիշտի թագավորի սեպագիր արձանագրությունը դարձավ Երևանի անձնագիրը, որը թույլ տվեց ստույգ իմանալու, որ Երևանը որպես քաղաք հիմնադրվել է մեր թվարկությունից առաջ 782-ին, հավերժական քաղաք հռոմից 29 տարի առաջ։ Ես դա հպարտությամբ եմ նշում, ակնկալիքով ձեր ծափահարությունների։ Հայ մատենագրության մեջ Երևանը հիշատակված է մի քանի անուններով. Երևան, Երևան, Էրվան, Երիվան, Երուան, Արևան, Իրավան, Այրավան եւ այլ ձևերով։ Ի տարբերություն Երևանի, Հայկը մեր ծրագրում հիշատակվում է հենց այդպես, շատ կոնկրետ ու հստակ. Հայկ Պետրոսյան, դիմավորեք։ Well, it's one for the money, two for the show. Better get ready now, go, can't go, but don't you step on my blue sweat shoes. All you can do, only thing, but lay up on my blue sweat shoes.
down, stamp my face, stamp my name all over the place. I do the thing that you wanna do. Honey, lay off of my shoes, but don't you step on my blue suede shoes. Well, you can do anything but lay off of my blue suede shoes. My horse, steal my car, steal my liquor from an old fruit jar. I do the thing that you wanna do. Honey, lay up my shoes, but don't you step on my blue suede shoes. I do the thing, but lay up on my blue suede shoes. Money, two for the show, for the girl, let it out, go, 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 but don't you step on my blue suede shoes. I look at you when you think we'll lay off of my blue suede shoes. Blue, blue, blue suede shoes. Blue, blue, blue suede shoes. Yeah! Blue, blue, blue suede shoes. Blue, blue, blue suede shoes. You can do anything but lay off of my blue suede. Wapa baluba, wapa baluba, wapa baluba, wapa baluba, bop and boom. I got a girl named Daisy, she almost drives me crazy. I got a girl named Daisy, she almost drives me crazy. She turned me through the east and she turned me through the west. She's the girl I love the best. Goody, goody, oh Rudy, goody, goody. You know my honey, that I love you, honey, stay true. Ooh. Ah. Yes. Hi, Marty. Айджан, браво! Возвращение блудного попугая. Ну, верчапес, верадарцар, Айджан, верчапес. Артен Ерорд Хамерик, на, я спасу мей, ерб дука верадар нас. Орпес, хайк, ду верадарцар, артакарк елуйтер, артакарк. Апрес. Ես շատ եմ ափսոսում, որ դու այսօր չհակար կապույտ կոշիկներ։ Չգիտեմ, կարող ամիգուցե չունեիր ու հայկի դրա համար, բայց ինձ թվում էր այս դեպքի համար դու պետք է գնեիր այդ կոշիկները։ Եվ ես ուզում եմ ասեմ, որ Անուտեն չկա, սաղուրեն գաս ման է գալի։ Եվ ուզում եմ ասեմ, որ նահանգներում ամեն տարի ինչ-որ ցից կոնկուրս, չէ՞, կոնկուրս դվենիկով Elvis Presley, այդ կոնկուրսը միշտ անցկացնում են, ինձ թվում է արդեն ժամանակն է, որ դու գնաս, որտեվ համ տեսքով է շատ նման, համ գեղեցիկ, արտակար մատուցեցիր երգը, ոչ իմ, այսօր դու հայտնեիր ու ես շատ ուրախ եմ, որ դու վերադարձար, ապրես. Լրիվ համաձայն եմ Նայիրա Գյուրջյանի հետ, վերջապես մենք ես ուղղակի չէ ասել, որ դու վերադարձար, վերջապես ես անձամբ տեսա այն հայկին, որին որ ուզում էի տեսնեի։ Շատ լավ կատարում էր, ես ոչ մի խնդիր չեմ տեսնում, համ գիտարայով դուսկ մուտքը, համ դաշնամուր նվագելը, համ պարելը, համ ոչաբանությունը, ոչ մի խնդիր չկա, ես ուղղակի մի բան այդ համաձայն չեմ հայկի, որ այսինքն ոչ թե համաձայն չեմ, այլ ես իր տարիքում տենց չեմ մտածում։ Եկե դու քանի տարեկան ես հիմա? 22. Չէ, այդ տարեկում ընդհանրապես դրա մասին չէ, ավելի շուտ, 14, 15, 16 տարեկանում մենք ունենք ռոք խումբ, նվագել չգիտենք, դրա համար նվագում ենք պանկ ռոք, դա ամենահեշտն էր, եթե չես կարող նվագես, նվագում ես պանկ, ունենք երգ միատ, մոտորապես բարերը,
ռուսերենը կներեք, եթե հայերեն ինչ-որ մեկը չհասկանա ռուսերեն։ Я шлёпаю рваных кедов по лужам, мне плевать на то, что промокли носки. Пускай они пахнут плохо, главное, чтоб не воняла корка души. Այս հիմա այդ երկը ես լրիվ նվիրում եմ Հայկին, որտեղ ինքը այդ մարդն է, կապչուն ինքը ինչ կոշիկներով դուրս եկել, կարևորը, որ իր հոգին հիմա կապույտ թավշյա կոշիկներ են Հայկին, ապրես։ Գոռ այնքան լավ բաներ ասում, ոնց որ բանը սինխրոնիզատորով միացրած լինենք, ինչ մտածում դենց, կարծում եմ էլ լավ։ Երևի նույն օդից ենք շնչել կամ հաստատ ու նույն ձև ենք մտածում ու համել ընկերներ ենք։ Հայկ ջան, շատ լավ երգեցիր, համել ապացուցեցիր, որ ինչքան էլ մեր աղջիկներն իրենք մենք շատ սիրենք ու իրենք լավ երգեն, այստեղ ամարդու երաժշտությունը։ Շնորհակալություն, շնորհակալություն։ Դուք ինքը գոհեք ձեր կատարումից, թե կար ինչ-որ մի բան, որ չարեցիր, կար ինչ-որ մի խնդրություն, որը դեռ… Ես երևի բոլորիս մոտ ելույթը կյանքի վերջի պես բան, որն է, հետեսնեմ, ասում եմ, մի բան պետք չարեցի կամ պետք չանեի կամ պետք անեի։ Կար ինչ-որ բան, բայց ընդհանուր շատ գոհ եմ, հա։ Շատ գոհ ես։ Շատ լավ։ Շատ մեծ գոհունակությամբ պահիր երազանք մեր տոնական Երևանու և երազանքների իրականացումը։ Ավետ ջան, ես երբ ցույց տես, մենք մենակ երազել կապույտ կոշիկների մասին, ուրիշ ոչինչ։ Մենակ է դա երազանքը, թե ավելի լուրջ երազանքներ կան։ Լուրջ մտածում եմ, մի հատ ջինս կապույտ ա։ Գծով։ Շանթ հեռուստաընկերություն ջան, կապույտ կոշիկների հետ միասին դու էլի երազանքներ ունես, ասա, որ ես միանգամից դիմեմ։ Ինչնով համեստ բավարարեմ։ Ջինսն ու կոշիկը լիովին բավարարեմ։ Հայ։ Ջինս, կոշիկ, լավ տրամադրություն, ուսերո 3 համարի ներքո, Հայկ Պետրոսյանի համար։ Եվս մեկ խնդրանք, Վարդան ջան, այս համարից հետո դու կարող ես հանգիստ սենարներդ ուղարկել, մենք ստեղ վստահաբար Հայ ջան, մի բան եմ ուզում խորուր տամ, «Сказки Пушкина читать надо». Ստարուխու ռազբիտովը կարիտ էիտ, կան շատ պեջ էլ ես էլ են էլ են էլ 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 Գորջան, ես չեմ կարող քո խնդրանքը իկատար չածել, պարզապես մենք վախենում ենք բոլորս քո պահած երազանքներից, որ դրանք իրականանան։ Ժյուրիի մասնակիցների ու հատուկ Գորգլումովի համար Երևանի, բայց հիմա պետք է լսենք ժյուրիի երազանքները բարձրաձայն։ Ես միակ երազանք ունեմ, որը որ կապված է Սուպերստար 4-ի հետ, որ հաղթի ամենա ուժեղը, ամենա վառը և ամենա արժանին։ Շնորհակալություն, Նայրա։ Ավետ, Գոռ իմ երազանքը արդեն ասեց, ես բռնեցի, ինքը իմ երազանքը ասեց, ես չգիտեմ ինչ ասեմ, չգիտեմ, ես ուզում եմ, որ իսկապես ամեն ինչ լինի շատ պայծառ, շատ գեղեցիկ, որ բոլորը լինեն գեղեցիկ, որ բոլորը ժպտան, լինի ամեն ինչ լավ։ Շատ լավ։ Սարգիս, պահիր երազանքդ։ Իմ երազանքները բարձրաձայնելը վտանգավոր է, ոչ արժի, ոչ եթերային։ Արժի, արժի, Սարգիս, արժի։ Որ Հայաստանում բոլորը լսեն ու ստեղծեն լավ երաժշտություն, չեմ ուզում էլի անուն դրեմ այդ երաժշտությանը։ Սարգիս Մանուկյան, Նայրա Գյուրջինյան, Գոռ Գլումովի առաջարկով Երևանու, կախարդական Երևանու մի հատված։ Իսկ մենք շարժում ենք առաջ, 4-րդ մեր մասնակիցը Նարայի մոտ, սպասում եմ ես, ով է նա։ Ծափահարենք։ Մերսի։ Խելագարն է։ Այո, այո, ինչպես տեսնում ես կերպարանափոխությունը, թատերական տերմինով ասած, մետամորֆոզը իր մոտ շատ լավ է ստացվում։ Շատ։ Եվ կարծես թե նա ինձ հիշեցնում է Կրկեսի դերասանին, ինձ թվում է, հեսա պետք է այս գնդակներով ինչ-որ բաներ անի։ Եվ դու ես ընտրում սկեստդ, դու անցյալ անգամ ասացիր, որ շատ հետաքրքիր է միշտ քո կերպարանափոխությունը։ Մտահղացումները իմն են լինում, դե բնականաբար մեր ոճաբանի հետ աշխատում ենք, միասին ստանում ենք։ Սկեստդ փոփոխում է, բայց սանրվածքդ երբեք չի փոխվում, դա քո հատուկ ոճն է ուրույն։ Ես լավ եմ զգում ինձ այդպես։ Ես էլ եմ շատ լավ զգում, կարծում եմ հանդիսատեսնել է շատ լավ զգում։ Պարզապես եթե դու հանկարծ ուզում ես, որպեսզի քեզ դրսում ճանաչեն որպես հայ սուպերստար 4-ի մասնակից կամ հետագայում հաղթող, եթե այդպես ստացվի, դու պետք է այսպես անրվածքով դուրս գաս։
Չէ, ես խոստացել եմ Ավետին։ Իհարկե։ Ես խոստացել եմ Ավետ քեզ։ Ուղիղ մազերով։ Այո, ուղիղ մազերով, ինձ սպասեք, եթե ուզում եք, սպասեք։ Ֆինալը, ֆինալը նա կերքի ուղիղ մազերով։ Այո։ Հանգիստ բեմում առանց տրճիկ տալու։ Չէ, կլինի տրճիկը։ Առանց տրճիկի ես խոստալիս հիմա։ Իսկ հիմա ինչ երգ ես երգելու։ Հիմա երգելու եմ Beatles երգացանկից Oh Darling երգը։ Դա ինչ որ մեկը, հավի։ Հանկագին, որի համար պիտի երգես։ Երևի մայրիկս էս պայմ, նա դարլինգ մարդնա։ Ծափահարեք Եվային, խնդրեմ, Ավետ, կարող ես դիմավորել։ Երևանի ճաշակը, այսինքն ես մեծացել եմ դե Երևանում, բնականաբար Երևանից եմ, եթե ազդեր իմ կոնկրետ երաժշտական ճաշակի վրա, Հայաստանում Երևանում լսվող երաժշտությունը, ուրեմն ես շատ վատ երաժշտություն կլսեի, այսինքն ճաշակը ուրիշ կլիներ, որովհետև մենք տանը լրիվ ուրիշ բան ենք լսում, դրսում ես լրիվ ուրիշ բան եմ լսում, ու Փարքաստո, ես էլ որ սենց փուճուրել եմ աղել, մաման Փարքաստո ասենք նենց երգերա միացրել, ինքն էլ նենց տակը պարել է, ես էլ նայել եմ, սովորել եմ, հասկացել եմ, այսինքն իմ մեջ նստել է, ես շատ լավ իմ մեջ տպավորված այն, որ մայրիկս գործանելու ընթացքում, որ ես փոքր էի, գործանելու ընթացքում ես նայում էի, թե մաման ոնց է ասենք ամանները լվանում կամ ինչ-որ բան անում, ու ես Beatles էի անընդհատ լսում, ու ես շատ ուրախ եմ, որ ես հնարավորություն ունեմ հիմա Beatles երգելու, Beatles-ի երգացանկից ինչ-որ երգ երգելու, որովհետև այդ ամենի չենքան հարազատ է, ու նստել է իմ սրտի մեջ, որ իրոք լավ է, էլի, որ ես պետք է կատարեմ։ Հարազատ շատ լավ երգիչներ են այդ խմբում, ու մաման պապաները այդ երգերի տակ են մեծացել, գուցե հենց այդ է պատճառը, որ հարազատ է ինձ թվում։ Մեր պատմագիրները երկար ժամանակ Երևան անվան ցակումը կապել են Նոյի Տապանի ավանդության հետ։ Իբր ետ Տապանը կանգի առել Արարատի գագաթին և Նոյը ջրհեղեղից հետո տեսել է առաջին ցամաքը, գոչել է… Ինչ է գոչել, գիտեք… Երևաց! Ցամաքը Երևաց և այդ վայրը կոչվել է Երևան հետագայում, ոչ Նոյի իհարկե, բայց ինչ-որ մեկը նրան տեսնելով բացական չես, խուչուչ է, խուչուչ է, ու լավ է երկում, Եվա Ղազարյանը այս բեմում հենց ձեզ համար, դիմավորեք։ Oh, darling, thank you.
Բարի ներքո։ Եվա։ Ով կխոսի առաջինը Սարգիս Մանուկյան։ Ուզում եմ բրավո ասել Եվայի։ Ու ուզում եմ երազել իսկականից Եվայի ելույթը մատ բան ինձ խորուրդ տվեց, որ երազեմ, որ Հայաստանում Եվայի նման գիժ ու լավ աղջիկներ շատ ունեն։ Մերսի։ Մի հատ շատ լավ բան ասեց Եվան սկզբում, որ ասեց, եթե ես լսեի այն երաժշտությունը, ինչ որ մեր քաղաքում են լսում, լավ չէր լինի։ Այդ վտանգը այսօրվա երեխեքին էլ է սպառնում։ Հույսներդ մի դրեք մեր հեռուստատեսությունների վրա, որտեվ կարող է հանգարց հազար ներողություն դեպի լանանք։ Այսպիսի համերգները, այսպիսի նախագծերը, այսպիսի երաժշտությունը մաքրում են, դաստիարակում են սերունդ։ Շնորհակալություն, որ կաք ձեր մեջ։ Մերսի, շնորհակալ եմ։ Եվա ջան, ապրես, շատ հետաքրքիր ինտերպրետացիայով երգեցիր այդ երգը, լսել եմ հազարավոր տարբերակներ, քո տարբերակը շատ յուրովի հնչեց, ինչ-որ երևի ջազ-ռոքի մեջ, ավելի շուտ, չգիտեմ, էներգետիկան քեզանից միշտ է, գալի միշտ դու ինչ-որ մի բան հետաքրքիր մտածում ես, ինձ ասեցին, որ ես ռուսերեն քիչ խոսամ, բայց հայերեն չգիտեմ ոնց ասեմ, ձևիչկա պրազնիկ, կարոչե։ Մերսի։ Ես ավետի տեղը, որ լինե, ես ուղակի քեզ ինձ այդ քո այդ վզնոցը, չգիտեմ ինչ է, այս վզնոցից, ինձ կկախեի այդ տոնածառից, ու դու մնայիր միջև ամսի 31-ը շանտի տահավարում, կակ պադարոչիկ, որպես գեղեցիկ նվեր, ապրես, շատ լավ կատարում էր, չի գիտեմ, ինձ ամեն ինչ դուր եկավ, չնայած Պոչիկում ինտանացոնի դու էլ հետո կլսես կզգաս ինչ արեցին, բայց ոչինչ, լավ է։ Ես չի գիտեմ, Հայաստանում կա էներջայզերի ներկայացուցիչ, եթե չկա, ուրեմն շատ լավ գովազդային ինքը կերպար կարող լիներ, այդ ափսոս պայմանագիր ենք մարդկոցների համար, այդ բառը հիշեցի անգամ գորգվում եմ։ Պատարեք ավարի, հայրեն ավարժեքը միայն շանցի եթերում, գլումը եվ այդ հետ ինչպես միշտ, պետք է բեմը հավաքել, ինչ-որ կարգի բերել սովորականա, դա։ Եվ այդ ջան, ապրես, հրաշալի կերպար ես, ես մենակ մի բանի համար եմ ցավում, որ դու կմեծանաս ու կկործնես այդ քո մաքսիմալիզմը, իսկ եթե չկործնես, ավելի շատ քեզ կսիրեմ, ուզում եմ քեզ տեսնեմ 5 տարի հետո։ Այսօր Ջոուլի ծնունդն է, չգիտեմ մարդիկ գիտեն հետո ա թե չէ, ֆիզիկոսը անգլացի, որը որ միավորն է հայտնաբերել էներգիայի պահպանման օրենքն է հաշվարկել, եւ դասական ֆիզիկայում այսպիսի մի բան կա, որ էներգիան չի կորում, այլ վերափոխվում է, այ եւ դրաման են, չի ասում, աստված տվողին է տալի, ինչքան դու բարի լինես, այդքան քո նկատմամբ բարի կլինեն, ինչքան դու չար լինես, այդքան դա չի կորում։ Եվ ես հասկանում եմ, որ Եվան միշտ ինչ-որ բան ունի տալու ու առնելու։ Ինչքան տալիս է, այնքան SMS-ա ստանում։ Այդքան ստանում է։ Եվա ջան, կեցես, շաունակի, ես քեզ շատ եմ սիրում, ապրես։ Մերսի։ Շնորհակալություն։ Քո երազանքը հետաքրքրում է շատ-շատերին, մեր հեռուստադիտողներին։ Ես ուզում էի, որ այս կոշիկները ոսկուց դառնային։ Որ ծախեիր։ Չէ, որ հագնեի։ Ոսկե զույլ կոշիկներ ես ուզում։ Շանց ընկերություն, անմիջապես նայից հետո, երբ հայկին կառնեք կապույտ թաշե կոշիկներ, չմոռանաք նաև Եվայի խնդրանքի մասին, մի փոքր ավելի բարդ թանկ վիճակ է, սրա ոսկին ա ուզում երեխեն, բայց պետք է։ Գրավի ընդունում հաշված ռոպեների ընթացքով։ Արմանը ստղիկ գրավատուն։ Մենք աշխատում ենք ժամը 9:21-ը, 7 օր ընթմեջ նույնիսկ տոներին։ Գրավը վերադարձվում է գրավի պատվերից հետո մի քանի ժամվա ընթացքով։ Արմանը ստղիկ, արագ լուծում ձեր ֆինանսական խնդիրներին։ Հասցեք հեղակրտաշատ օգոստոսի 23-41-ա հարկային տեսչության շենքի դիմաց։ Իսկ մենք միանում ենք կանաչ սենյակ։ Շատ հետաքրքիր վերնաշապիկ ունես Էլվիս Պրեսլիի ժամանակաշրջանի, ճիշտ ընտրել ես, կեցես։ Կարող ես ասել ինչ երգ ես երգելու։ Երգելու եմ Էլվիս Պրեսլիի Can't Help Falling in Love with You երգը։ Ինչ է նշանակում։ Չեմ կարող քեզ չսիրել։ Ահա։ Երգը ես, այսինքն գիտեմ, որ ստեղ գրված, այսինքն Էլվիս Պրեսլին երգեց 1961 թվականին։ Bahama Blue ալբոմի մեջ իր այդ երգը։ Լավ, ի՞նչն է քեզ ձանձրացնում, ինչից կարող ես շուտ ձանձրանալ։
Չգիտեմ, երաժշտունից չեմ կոչեմ ձանձրանա, մնացած բաներից երևի կձանձրանամ։ Իսկ ինչը քեզ չի ձանձրացնում, երգելը։ Չէ, երաժշտությունը առհասարակ, երաժշտություն լսելը, նվագելը, երգելը, ամեն ինչ։ Լավ, ինչ ոճի երաժշտություն ես սիրում։ Ես ավելի շատ սիրում եմ սոուլ ոճ, R&B ոճին սոուլ, բայց մի քիչ ավելի դանդաղի վրա։ Օրինակ Լութեր Վանդրոսի նման երգիչներն ավելի շատ ինձ դուր գալիս։ Ես քեզ հաջողություն եմ մաղթում։ Շնորհակալություն։ Ավետ, կարող ես դիմավորել մեր հաջորդ մասնակցին։ Յուրաքանչյուր երկրի մշակույթ, որտեղ որ մարդը ծնվել եւ մեծացել է, բնականաբար ենթագիտակցորեն ազդում է իր վրա փոքր ժամանակվանից, ասենք լսելով այդ երաժշտությունը։ Բայց չգիտեմ, օրինակ իմ վրա, ասենք իհարկե ազդել է այդ ամենը, բայց ասենք ես մեծանալուց հետո իմ ճաշակը արդեն ես իմացա ոնց որ ասած էլի, ասենք փոքր ժամանակ ինչ որ ինձ տալիս էին, ընթերադրում ասում էին, օրինակ ես քանի որ Սիրիայում եմ ծնվել եմ մեծացել, այնտեղ ասենք հայ երկիշները ցավոք սրտի չեմ ուզում ես ինչ որ ասենք ու վիրավորած լինեմ կամ բան, բայց ասենք հարսանիքի երկիչ կարամ տենց ինչ որ բան ասեմ, լոգո ասեմ իրանց համար, չէ դա ու չեմ ասում ասենք անվորակ թե որակով, ուղղակի ասենք այդ կարգի ա ու ասենք դա իմ համար ուղղակի հաճելի չէ էլի, որտեվ էլի այդ ռաբիզ միջավայրի մեջ ա։ Չգիտեմ, բարեբախտաբար ասենք ես կարողացել եմ ասենք գնահատել ավելի բարձր ճաշակի երաժշտությունը, ավելի բարձր մակարդակի երգիչներին, եւ դա շատ ինձ ուրախացնում է, ինձ թվում է որ դրանում իր լումանունի եղբայրս, որ միշտ դասական է, դասականի մեջ է միշտ ինքը, միշտ եւ ինքը միշտ ասենք ինձ ասում ասենք այս օպերան կամ այս բանը նայի, այս դասական գործը նայի, իր ներկայացումներին գնում եմ բան, ու դա ասենք բնականաբար դրանից հաճույք եմ ստանում, իմ ճաշակը զարգանում է դրանով։ Մարդու ճաշակը երաժշտական, ասենք գալիս է իր ապրելա կերպից, այսինքն ինքը ինչ է աշխատում, չգիտեմ, ընկերները ովքեր են, ինչ միջավայրում է մեծանում, ու ասենք ես ոչ թե մտնում եմ ինչ-որ մի միջավայրի մեջ ու ընդունում եմ այդ միջավայրի ճաշակը, այլ ասենք ես փնտրում եմ այնպիսի միջավայր, որ համապատասխանում է իմ ճաշակի հետ, որտեղ ասենք ես ինձ լավ կզգամ։ Սիրիայում ապրում է 20-ից ավելի միլիոն մարդ, նրանցից 190,000-ը հայ են, մայրաքաղաքը Դամասկոսն է։ Այստեղ է ծնվել հռչակավոր գիտնական, ճարտարագետ, գյուտարար, զինագործ, հրետանագործ, դեղագործ, բժիշկ, համաճարակաբան, բարերար Անտոն Սուրյանը, յուրաքանչյուր հայ, Սիրիայում ծնված մեզ համար շատ թանկ է, նրանցից է նաև Ռադիո Հայրյանը, դիմավորը։ Falling in love with you.
some things are meant to be. Take my hand, take my whole life too. If I can't help falling ծափարությունները Գորը սկսում է խոսել Միջև Ռաֆի երկին անդրադառնալ ուզում եմ մի բան ասեմ որ օրինակ մենք հայերս այսպեսի կարծիք ունենք որ Ամերիկայում չգիտեմ ով ապրում հայերի մասին չի խոսք ամերիկացիների որ նրանք այս չգիտեն այն չգիտեն պատմություն չունեն իսկ մենք հազարավոր բայց ես բարինախանձով եմ նախանձում այն ամերիկացիներին որոնք պատմություն չունեն, բայց իրանց ռեստորաններում Elvis Presley-ն էր երգում։ Եվ սա ժամանակին կոչվում է ռեստորանային երաժշտություն, որտեվ մեծահարուստ Կրկորյանը իր կազինոն բացելով Las Vegas-ում հրավիրել էր Elvis Presley-ն կազինոյում երգելու։ Elvis Presley-ն աստղ լինելով արդեն ասաց «Պարոն Կրկորյան, ես չեմ երգում այդպիսի վայրերում»։ Նա ասաց «Elvis, ինչքան ես դու ստանում համերգի ժամանակ»։ Ասում եմ այդ ժամը մեջ օրինակ 100 000 դոլար, ասես դու կստանաս այդքանը մի ժամը համար։ Ու նա գնաց երկեց։ Այդ օրվանից Las Vegas-ը դարել է ամենամեծ երաժիշտների համար մեկը եւ երազանք երկել այդպիսի վայրերում։ Ուղիղ հիմա համատենք մեր այն երաժշտությանը, որ հնչում է մեր ռեստորաններում, մեր կազինոներում ու այն երկրում, որը որ պատմություն չունի։ Դա տակ։ Ռաֆի ջան, շատ լավ կատարում ես։ Նորից ուզում եմ խոսեմ քո իծնե մամայից եւ papայից ստացած կամ papիկներից եւ տատիկներից ներքին ինտելիգենցիայի մասին, որը որ քո սրտում է։ Ու դա ակալ եմ իրենց։ Այդ դաստիարակությունը ջուրը չի ինգե, ապրես։ Շատ լավ ես։ Իսկապես շատ հուզիչ կատարում ես ու ես կարամ ասեմ, որ դա կատարում չես, դա գուրգուրանք էր կոկողմից։ Եվ ես չգիտեմ, դու յուրաքանչյուրից շատ մեծ նվեր արեցիր այդ քո կատարումով նոր տարվա շեմին, ես պարտադիր կձայնագրեմ այս քո կատարումը, որ ես ամբողջ իմ նոր տարին այս քո կատարման պատիրաշտության տակ անցկացնեմ, որտեղ այս կատարումը Գյուրջինյան, եթե 100 000 դոլար ունես, մենք իրան կուղարկենք ձեր տուն։ Ես չունեմ, ես Նոր տարով։ Պեչի, ես էլ կամ գումար չունեմ, որ տամ իրան, ու ես ապարիկով եմ, որ ես առանց գումարի կա։ Իրը ինքը առանց գումարի կգա։ Մենք նոր տարին միասին ենք։ Որ ասում ենք բարի է։ Ռաֆի, նոր տարին միասին ենք դիմավորել։ Հա, ու ես կարամ ասեմ, որ նման կատարումը ինքը ստեղծված է միայն ու միայն երազանքները պահելու եւ երազելու համար։ Շնորհակալություն, շատ մեծ, խորին շնորհակալություն, ապրես։ Շնորհակալություն։ Ռաֆ ջան, խոսալուց միջև երկելը արդեն զգացվում էր, որ տղամարդը խոսում, որտեւ տղամարդ երկիչը խոսալուց է պետք զգաց, որ տեն բռում է։ Ես նույնիսկ մտածում եմ, որ երկելու ժամանակ դու կարաս ավելի քիչ օգտագործես քո ձայնը, քեզ խնայես, մեկա սիրուն ահնչելու ու լավ ահնչելու։ Գորը մատ լավ բան ասաց։ Բավական միշտ գորը լավ բաներ ասում էլի որ ռեստորանն էլ արտացոլում այն մշակույթը որը որ կրում է այդ ժողովուրդը բայց ես հավատում եմ որ այդ ժողովրդի մեջ կա մի հատ մեծ հատված որ չի կրում այն մշակույթը որ այսօր կա մեր ռեստորաններում որոնք համել այսօր բարձացել են TV-ներ վետերոկի տեսքով Լավի արի հիմա Սարգիս Մանուկյանի համար երկիր սիրայի ռեստորաններից մի հատված
Փչացնում բոլոր տեսակի տպավորությունները քո ասել։ Իրականում ես երազան կպահելու համար եմ կանչել քեզ մեր արծաթափայլ Երևանի մոտ։ Ես հեծանիվ եմ ուզում։ Քանի ականի, Ռաֆիկը։ Քանի ամբամի։ Երկու ականի հեծանիվ։ Ու դու կլինես երջանիկ։ Շատ երջանիկ։ Ես խոսքեր չունեմ, Ռաֆի։ Ամենահեշտը, ինչ կարող է անել այս նախագիծը, եւ ծներ պապիկը քեզ համար դա հեծանիվն է, երկու ականի։ Մեր հաջորդ մասնակիցը Ռայիսա Ավանեսյանն է, շատ հետաքրքիր վսկապով, ի դեպ կարող եք, եթե չի երևում, ահա այսպես Էլվիս։ Շնորհակալություն հայտնեմ մայրիկիս, որ ինքն այս ամենի չարը։ Շնորհակալություն։ Լավ, արդեն պարզ է, ոչ ներկայացնելու ես Էլվիս Պրեսլի որ երգը։ Jailhouse Rock։ Ահա։ Բանտային ճակատագիր։ Այո։ Այս երգը գրված ուղիղ 50 տարի առաջ, երբ Էլվիսը նկարահանվեց համանուն վերնագրով ֆիլմում, կուզեիր նկարահանվել ֆիլմում, որի երգի հեղինակը դու լինեիր։ Կուզեի։ Եվ նկարահանվեիր, եւ երգեիր, եւ հեղինակը դու լինեիր։ Այո, շատ լավ կլինի։ Երբեւե մտածել ես դրա մասին։ Չեմ մտածել, բայց դուք արդեն այդ միտքը տվեցի, կարող ես։ Շատ լավ։ Դա պահարեք Ռայիս Ավանեսյանին, քեզ հաջողություն եմ ասում։ Շնորհակալություն, նա Ռայիս, քեզ ուզում եմ որպեսի դահլիճը, եւ ես ապահարենք քեզ ու ասենք, որ շնորհակալություն, որ մեր հայ սուպերստարը քո ներկայությամբ դարձրեցիր։ Էլ ավելի գեղեցիկ ու էլ ավելի խելացի։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Հիշում եմ, որ մամաս ու պապաս ինձ պատմում էին, որ թագավորի ժամանակ ինչպես է եղել երաժշտությունը։ Ոնց որ նորմալ ամեն երկրների նման նույն ձև էլ Պարսկաստանը եղել, բայց հեղափոխությունից հետո, որ ես էլ հենց այդ ժամանակ եմ ծնվել, լրիվ ուրիշ ձև է եղա, այսինքն դեղ երաժշտությունը ազատ չի, դու չես կարողանում ազատ զբաղվես երաժշտությունով։ Միշտ ասել եմ իմ ինտերվյուների ժամանակ, որ կանայք եւ աղջիկները երբեք չեն կարող երգեին կամ ինչ-որ երաժշտությունով զբաղվեն, հիմա էլ տենց է։ Եվ ես հիշում եմ, որ մենք ես որ շատ ավելի փոքր էի եւ որ մենք ինչ-որ երաժշտից ինչ-որ բան էինք ուզում լսեինք, ասում ենք, որ Եվրոպայից մեր համար ուղարկում էին տարբեր երկրներից, ասում ենք, «Էս ենք ուզում մեր համար ուղարկեք», որովհետեւ որ դες չէ, որ եթե մտնեի խանութ եւ ասիր, «Էս ինչ երգչի կամ խմբի երգերից եմ ուզում, ի ալբոմն եմ ուզում եւ առնեի», այդպես չի եղը, հիմա էլ հիմա կա, բայց շատ ավելի մեղմ ձևով, հա։ Եվ այնտեղ երկու մասի են իմ կարծիքով երիտասարդությունը, ինչ որ մասը, որ պարսկական երաժշտություն է լսում, որը այդքան էլ լավ եւ հաջող չի, իսկ շատ մասամբ կան, որ շատ լավ երաժշտություն են լսում, ջազ են լսում, ռոք են լսում եւ շատ ճաշակով, շատ լսել են շատ երաժշտություններ։ Նույնիսկ կան խմբեր, ասենք ռոք խումբ կա, ես գիտեմ, որ իրանք իրար հետ հավաքվում են ու սկսում են նվագել ու երգել, բայց առից չի տրվում այդ երեխեքին, որ ուզենան զբաղվեն երաժշտությունով։ Ցանկացած երկրի մշակույթը ազդում է այդ մարդու, որ ապրում է այդ երկրում, բայց ինձ վրա չի ազդը։ Ես ասում եմ, որ ես կարողացել եմ իմ ճաշակը պահեմ, չեմ ասում, որ շատ-շատ պրոֆեսիոնալ եմ, դեռ շատ կա, որ հասնեմ այդ ամեն ինչին, փորձում եմ հասնեմ, բայց կարծում եմ, որ կարողացել եմ ճաշակը պահեմ։ Քինս զբոսաշրջիկները Իրանում պարտավոր են քայլել գլխաշորով, գլխաշոր խիջաբ, այսպես է կոչվում։ Իրանի հարավային մասը ողողում է Պարսից ծոսը։ Իրանական խոհանոցի գլխավոր ուտելիքը չզարմանաք, բայց խորովածն է, որը շատ համով է վայդուդույ, դուդույ, դուդույ հատուցակիս Մանուկյանի համար։ Մայրաքաղաքը Թեհրանն է, Սպահանը ճարտարապետության կենտրոնն է, Շիրազը գինեգործության, Կումը եւ Մեշխեդը սուրբ քաղաքներ են։ Թեհրանում մետրո կա, Սպահանում աղավնիների աշտարակներ, Կումը Քաղցրավենիքի երկիր է, իսկ Բանդար Աբասը հայտնի նարգիլեի քաղաք։ Ռայիսան, Իրանի Իսլամական Հանրապետությունից, այստեղ ժամանած մեր ամենասիրելի մասնակիցներից մեկն է, որին ծափահարում ենք
շատ ջերմ, նա գալիս է այստեղ, գլումը մեր երազանքով, վերջապես կատարվում է նախատոնական այս համերգին։ Ուղղակի սաքսոֆոնի տեղը բարերը փոխեր կլարաֆոն ասեիր գոնե, բան, բայց ոչ։ Ոչ, ինքը չին եղանու։ Դու ուղղակի հիմա Սարկիսին, ես Սարկիսին շատ եմ սիրում, շատ եմ հարգում ամեն իրախոսքը, բայց դու հիմա ապացուցեցիր, որ դա ոչ միայն տղամարդու երաժշտությունը, ապրես։ Երեթե սակունդա կասի անպայման։ Նորից միջև Ռայսային բուն անդրադառնալ ուզում եմ նորից նախանձեմ այն ժողովրդին, որ պատմություն չունի, բայց գաղութում սենց երկիր է երկում։ Ռայսա ջան, նախ շնորհակալություն խիզախ քայլի համար, որտեղ ես երկի մեջ կլարնետ ընդհանրապես չէի պատկերացնում, բայց ամեն ինչ արվում է առաջի անգամ, եւ Ռայսայի մոտ դա ստացվեց։ Ապրես, շատ լավ ես, շատ լավ կատարեցիր, իմ ամենասիրելի երկերից մեկն է, շատ եմ սիրում, որ ես երկը կատարում եմ Մոտլի Կրու խումբը, 83 թվին նրանք արեցին դա, հրաշալի գործա, որը որ անգամ մահացած մարդուն կարող է զարթնացնել եւ ասի «Պարի»։ Ապրես, Ռայսա, դու այդ դեմքերից ես։ Ֆերսի շնորհակալ։ Ինքան լավ բան ասացին, որ չգիտեմ ինչ ասեմ արդեն։ Մի վատ բան ասա էլ։ Լավ բան եմ ուզում ասեմ, զգացի, որ R&B ու soul չես սիրում, չես լսել, զգացվեց, որտեվ շատ ուղիղ ու լավ էր երգում։ Ուզում եմ ասել, որ քանի դու մասնակցում էիր ստեղ Superstar 4-ին, Պարսկաստանում մի բան փոխվեց։ Պարսկաստանի պատմության մեջ առաջի անգամ ռոք խումբ Պարսկաստանում համերգ տվեց, այդ
ձեր ընկերներն էին եմ գրի ռոքումն։ Ձեր ջեմ ծափահարությունները, որովհետև մինչև օրս հիշում են Արարատ մարզավանում կայացած այդ համերգը մեծ պատմական իրադարձություն էր Իրանի հայերի համար։ Ուրայսայի նման հրաշք երիտասարդությունը պարսկահայությունը ընդեղ ապացուցեց, որ պարսկահայերը ինտելեկտով բարձր ու լավ երաժշտություն լսած երիտասարդությունն են։ Շնորհակալություն։ Արի Ռայսա։ Ես քեզ կխնդրեմ պարզապես նվագես քո երազանքը։ Նվագի ինչ ուզում ես, քո երազանքը, սրտիդ երազանքը այսա մերա երազանքն է։ Շնորհակալություն։ Այո, ես այսօր հասկացա, որ գործունի երկու նույնանման գործի, կլարնետ և կրալնետ, տարբեր հնչողությամբ է։ Շնորհակալություն, Ռայսա, քեզ կանաչ սենյակը սպասում է քեզ։ Կանաչ սենյակում 7-րդ մասնակիցն է սպասում մեզ, Նարա, տրամադրությունը ինչպես է կանաչում։ Այստեղ շատ լավ է, բարձր է տրամադրությունը և բոլորը ծափահարեցին Ռայսա Ավանեսյանին։ Արմավիշ, արմավիշ։ Մեր հաջորդ մասնակիցը Գոր Հարությունյանն է։ Բարև ձեզ։ Բարև։ Գոր, ինչ երգ ես երգելու։ Երգելու եմ Beatles Girl երգը։ Իսկ ում է նվիրված այդ երգը, կա ինչ-որ մի անձնավորություն, որին հիմա կուզես նվիրել։ Քանի որ ես խոստացել եմ, որ պետք է անուններ չշեշտեմ։ Բայց կա այն ամենայնի։ Ամենայն դեպս կա։ Ինչ ես կարծում, քեզ նա դիտում է, պարտաճանաչ։ Անպայման։ Լավ, իսկ երգ ընտրելիս ինչպես ես ընտրում երգը, ինչ բարերն են քեզ, պետք է բարերը լինի հոգե հարազատ, թե ինչ-որ պետք է ավելի աշխուրջ երաժշտություն լինի, ինչ երաժշտություն ես ավելի նախընտրում։ Ինձ թվում է ամեն ինչում ես կյանքում պետք է լինի իմաստ, երգի մեջ էլ նաև պետք է բարի մեջ լինի իմաստ, որ տպավորվի, ներթափանցի հոգի և մարդ, որ կարողանա շատ մեծ ուրախ աճույքով և հոգով կատարել։ Պաստորեն Կապույտ Թավշյա կոշիկների մասին չես երգի, որտեղ ընդեղ ինչ-որ մեծ իմաստ չկա։ Չէ, այդ երգի իմաստը հենց Կապույտ Թավշյա։ Դե ամեն ինչի մեջ էլ իմաստ կա, եթե դու փնտրես։ Այո, ես գտնում եմ, որ ամենակարևորը, որ երգի մեջ լինի սեր։ Ահա, պաստորեն սիրո մասին պետք է լինեն երգերը։ Ծափահարենք Գորին, որովհետև ես կարծում եմ նա այս պահին սիրահարված է և շատ մեծ ցանկությամբ նա նվիրելու է այդ աղջնակին։ Ավետ, կարող ես դիմավորել։ Շնորհակալություն, Նարա։ Արմավիրում լսում են pop, rock, jazz, soul երաժշտություններ։ Ինձ թվում է, որ ամեն մարդ իր դաստիարակությամբ և իր շնորհքով, այսինքն այդ ամեն ինչը գալիս է տանից, տանդրվածքից, ծնողներից, որ մարդը դաստիարակվում է, մարդկա դաստիարակվում է ռաբիզ ուղությամբ, մարդկա դաստիարակվում է pop, rock։ Ես չեմ ուզում թերագնահատեմ ինչ-որ ոճերը, ամեն մշակույթը, ամեն երկիր ունի իր մշակույթը, մենք շատ կարելի ասել վառ պահպանում ենք մեր մշակույթը, ես միայն ուրախ եմ դրա համար։ Ես, քանի որ ես ջութակար եմ եղել, 10 տարի սովորել եմ ջութակ, ավելի ուղությունս եղել է կլասիկայի կողմ, ճիշտ է, կողքից ինձ շատ ասել են, որ ռաբիզ երգի, բայց ավելի իմ մեջ տպավորել է, որ ես պետք է ավելի pop, soul, տենց ինչ-որ rock, ինչու չէ նաև փորձեմ կատարել, իսկ ամենակարևորը շրջապատից հետ ամեն ինչը գալի, իմ շրջապատում իմ ընկերները, իմ ծնողները, բարեկամները բոլորն էլ լսում են pop, soul, rock, ինչու չէ նաև, որ Beatles պետք է երգենք, իմ հայրիկը շատ է սիրում Beatles, և իրեն ժամանակներին շատ են լսել, և միայն ուրախանում եմ, ինչու չէ։ Հաջորդ մասնակիցը ներկայացնում է Արմավիրը, Հայաստանի առաջին մայրաքաղաքը, գտնվում է Արարատյան դաշտում երասխի ձախապին։ Արմավիրի հիմնադրումը Մովսես Խորենացին վերագրում է Հայկ Նահապետի թոր Արամայիսին։ Այսքանը, հիմա դիմավորում ենք Գոր Հարությունյանին։ She's the kind of girl you want so much it make you sorry. All about the girl who came to stay. Oh,
title is to cry. And she promises to answer me, and I believe her. After all this time, I don't know why. Oh, girl, she's the kind of girl you put her down and friends of dare or feel. She's looking good. She acts as if she's understood. She's cold, old, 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 girl. Is there anybody want to miss the meet together? Love and me in the still and understand. And an Հատուկ Beatles-ի կատարում էր, արմավիրական ոչ էր. Սա նենց մի երկեր, որի շուրջ շատ մեծ սկանդալներ է եղե ժամանակին և միջև հիմա, ասում են, որ այդ երկի մեջ ինչ-որ բարեր կա, որոնք որ մեկ լսում, չեք լսում, ես երկի ժամանակ իրանք օգտագործել են թմրադեղեր, այդ ձեները, որ գորը հանում, այդ մի քիչ Սենցեր, երևի դա կկտրեն, բականի որ գորը արմավիրից իրա մոտ ավել լա պտի տա մինչ ստացրույուս։ Ես էլ կկտրեն, գոր։ Բայց գորը մեր իմացաս տղաներիս չէ։ Գորջան, ես կեզ Սենցի բան ասեմ, ինձ թված, որ Steve Wonder-ը կեզ ավելի հոգեհարազատ է, քան Beatles-ը, որտև ստեղ, նայ, ստեղ ընդիրեն նրանում է, որ այդ մարդիկ իրանք կյանքում չեն մտածել, նու համենան դեպս ես երկը երկելուց այդ ալբոմի, միջև երորդ ալբոմի վերջը լավ, տենց ասենք, չեն մտածել, որ իրանք դարնալու ինչ-որ հրճակավոր դեմքեր, միլոնատերներ, լիմուզիններ, բան, իրանց համար դուս են եկել ու երկել են, առանց ոչ մի բանի, առանց մտածելու, դրա համար եթե մյուս անգամ Elvis Presley կամ Beatles երկես, կամ Rolling Stones, կամ ավելի ռոկային ինչ-որ բան, մի քիչ ավելի քիչ մտածի վոկալային ինչ-որ խաղերի մասին, խորացի դրա մեջ, ուղղակի դու սարի ու երգի, եթե կարաս, ուրեմն կարաս, եթե չես կարա, ուրեմն այդ, հասկանում ես, ռոկը և ռոքենրոլը, դա այն երաժշտությունն ազնի, որ խաբել չի կարելի, կամ կարում ես, կամ չես կարում, վերջ։ Շնորհակալություն Գորգլումովին։ Գորջան, ճիշտ ասած, քո տրակտով կան այս երգի, то есть քո այդ մեկնաբանությունը, մեկնաբանություն այս երգի, ես այդքան էլ չհասկացա, մի քիչ իմ համար խորթ էր, մի գուցե դա սուբյեկտիվ կարծիք լինի, համենայն դեպս այս բոլոր քո անհասկանալի շեշտադրությունները, որը դու սենց դնում էիր ամբողջ երգի ընթացքում, իմ համար մի փոքր անհասկանալի էր, բայց ընդհանուր այսօր շատ լավ տրամադրությունն է, նախատոնական է, նախատոնական տրամադրություն է բոլորի մոտ, և չգիտեմ, լավ է, նորմալ է։ Գորջան, ուզում եմ, որ գիտես մաս մոտիկան ասես երաժշտությանը, որ ամեն ինչ կարևոր է, ոնց կերկես ձայնդ, ոնց կլինի, բայց այդ ամեն ինչից առաջ մատ շատ կարևոր բան կա, դու պետք է դուխով ունես, ու նույնիսկ եթե սխալ ես անում, պետք է այնքան դուխով ես սխալ անես, որ մարդիկ հավատան, որ դրանից ճիշտ տարբերակ ես երկում չկա։ Շնորհավորում եմ շատ լավ եք։ Շնորհակալություն։
Բարով։ Պահիր երազանքդ բարձրացան իրային։ Կախարդական Եղևնու։ Ուրեմն որ այսօր մեր տղաներն էլ մի քիչ կհատակեցին։ Մի քիչ կհատակի բանով ասեմ։ Ես ուզում եմ որ մեզ մեր երեխաները նաև մեր ընկերներին որ դուրս են մնացել մեզ բոլորին տանեն ակվատեկ լեղանալու։ Եվս մեկ նոր տարվա ցանկություն։ Շնորհակալություն Գորջան։ Գոնը ջութակը տուրա։ Ոնա կոնկրետ այս երկի մեջ դու կարայիր Վարդանի տեղը դու ջութակով նվագեի։ Դու ես ջութակ պաստորը։ Ինքը հիմա կխոստանա։ Կներ հիանալի մի բան։ Այո, խոստանում եմ։ Ես էլ եմ խոստանում, արդեն տղամարդու։ Եթե կլարնետը նախատեսված է կլուբի համար, ապա գորի կողմից սպասեք ջութակ Նաիրա Գյուրջինյանի համար, հաճույք։ Այստեղ կընկնում են դաշինքներ, իսկ կանաչ սենյակում բորբոքվում են կրթեր նառը։ Իվետ Ամուկությանը մեր 8-րդ մասնակիցն է։ Այն երգը, որը քիչ անց նա պետք է կատարի, հնչել է King Creole, այսինքն Creole Arca Music-ից, և Elvis Presley-ն համարել է իր լավագույն դերասանական աշխատանքը։ Երգը կոչվում է Trouble, այսինքն Problem։ Իվետա, ինչ-որ problem ունես հենց հիմա։ Բացարձակ չունես։ Չունեմ։ Իսկ ցանկանայի նկարահանվել մյուզիկլում, թե քեզ միայն երգի մեջ ես տեսնում։ Այո, անպայման ես կտեսնեմ մյուզիկլի մեջ, որովհետև մյուզիկլն է, դա դերա երաժշտության հետ կապնված, նենց որ շատ լավ կզգայի։ Ծափահարություններ Իվետային, հաջողություն եմ քեզ մաղթում։ Ավետ, կարող ես դիմավորել։ Շնորհակալություն Իվետային։ Ասում են, պետությունը հզոր է իր մշակույթով, ինչքան զարգացած է մշակույթը, այդքան էլ հզոր է ու ուժեղ այդ երկիրը։ Գերմանան մուլտիկուլտուրել երկիրա, մուլտիկուլտուրել թարգմանեմ հայերեն, այսինքն բազմամշակույթային երկիրա, ու դա ամեն անկյունում, ամեն տեղ զգացվում է, երևում է, նաև արվեստի մեջ, այնքան շատ խառը ոճեր կան տարբեր, որ չես կարա արդեն տարբեր ես, ասենք թե այս երկ լսում ես, սա soul է, բայց ուրիշ երեք ես երկում, էլի soul է, բայց չէ, սա արդեն ուրիշ ոճ է, որտեղ այնտեղ մի բան ավելացվում է, կամ սա jazz է, բայց սա ուրիշ jazz է, electro house, այնքան տարբեր ստիլեր կան, որ արդեն ինքդ խառնվում ես իրար, բայց դա շատ իր լավ կողմերը ունի, քո հորիզոնը լայնանում է, ու շատ ընկալելուց, եւ այդ ամեն ինչ ես ընկալել եմ, շատ բաներ կան, որ ես ընդհանրապես չեմ սիրում, քանի որ Հայաստանում է, գիտեմ, որ modern talking միշտ լսել են, լսում են, «Yama heart, yama soul», դիտաբոլն իրապես հետո, ես ընդհանրապես չեմ սիրում այդ երաժշտությունը, իսկապես ես թվում է դիտաբոլն է չի սիրել այդ իր ոճը, որովհետև իրան ինքը ամեն օր եթերում երևում է ու ինքն էլ է միշտ ասում, որ ինքը ընդհանրապես չի սիրել այդ ոճը, բայց շատ դաստիարակվող երաժիշներ կան Գերմանիայում, ես ձեզ հիմա որ անոնները ասեմ, ինձ թվում է դա շատ չի ասի ձեզ, Քսևիա Նայդո, շատ հիանալի երգիչ, որը որ այնքան խորամիտ է, որ ես ամեն իրա երգելուց այսպես չգիտեմ, ասես ինձ տանում է ուրիշ աշխարհ, Ռոժե Սիսերո, ես թվում է ստեղ են ճանաչում Ռոժե Սիսերոն, ինքը գերմանական jazz երգում և կոմպոզիտորն է նա երգերի, ու այդի մենակ օրինակ երկու անուն են, իրանք ապացուցում են, որ Գերմանիան նաև գերմաներենին լեզուն կարա սիրուն հնչի երկերի մեջ։ Ինչ վերաբերվում է իմ ճաշակին, ինչ եմ ես ընկալել, ես շատ շնորհակալ եմ, որ Եվրոպայում եմ մեծացել, Գերմանիայում եմ մեծացել, որովհետև ինձ դա այդ վախը, այդ վախն է ինձանից վերցրել, որ ինչ-որ մի ստիլի վրա ֆիքսվեմ, ես ազատ եմ ամեն ինչ լսել, ամեն ինչ լսեմ, ու նաև երբ որ ես երգեր եմ գրում, գիտեք ոնց, ասենք թե տրամադությունս, որ մեկ-մեկին ստանում է դեպի ռոք, որ ասում եմ, մի բան պիտի գրեմ, ու էդի լրիվ ռոք է, ես իմ աչքի դեմ արդեն տեսնում եմ, որ այդ երգը պետք է այդ ոճի մեջ մնա, կամ էլ funk and soul, կամ electro մեջ է, կամ house, դումց, կան շատ լավ բաներ, ու ես գտնում եմ ուղղակի կարևորը նա է, որ ճիշտ ձևով լսես, ճիշտ ձևով հասկանաս երաժշտությունը ու չվախենաս տարբեր ոճերից։ Գոյություն ունի այսպիսի արտահայտություն, ով վաղ է արթնանում, նա գերմանացի է։
Գերմանացիները զարթում են առավոտյան ժամը 6-ին, քնում երեկոյան ժամը 10-ին, եւ եթե դուք ցանկանում եք ապրել Գերմանիայում, ասեք բազմաբնակարան շենքում, ապա մոռացեք խնջույքների մասին, ել չենք խոսում ժամը 10-ից հետո ցնցուղ ընդունելու մասին։ Թե ինչու չեն կարում 10-ից հետո ցնցուղ ընդունել, ինձ համար դա պարշ է, այնուամենայնիվ այլապես տուգանվում են 10,000 եվրոյով։ Եկեք Հայաստան, լողացեք ինչքան ուզում եք, մասնակցեք խնջույքներին, մինչև լույս, Գերմանիան ներկայացնում է Իվետ Ամոկոչյանը, դիմավորեք։ If you're looking for trouble, you came to the right place. If you're looking for trouble, look right on my face. I was born standing up and talking back. My daddy was a green and mountain jack. Oh, eagle. My middle name is Misery. Yeah. Well, I'm eagle. Trouble, but I've never read. I don't take no orders from no kind of man. No, I'm only made out of flesh, blood, and bones. But if you're gonna start a rumble, don't you try it all alone. Հիասքանչ, բեմական կեցված, արտակարգ կատարում, արտակարգ, ուղղակի ես զարմանում եմ, որ դու այսօր հայկել ես երևի մի անգամ, հա, ամբողջ ես ընթացքում շալվար, ու ես շատ եմ ափսոսում, որտեվ ես պրոստը քեզ կանվանե Elvis Presley в юбке, Elvis Presley юбкаյով, ես իսկապես հիացած եմ այս օգո կատարումով, դու աշխատում ես, ես ողջունում եմ քո աշխատանք ու չգիտեմ, սիրում եմ, ապրես, շնորհակալություն։ Գորգլումը։ Շատ ուրախ եմ, որ ժամանակին կարացանք նաեռը Գյուրջինեն համոզենք, որ իվիտ այն նման դեմքերը մեզ պետք են։ Ես եւ Արվին Քոչարյանը։ Ես չեմ հիշում, չեն ուզում։ Դու չես էլ իմացե դրա մասին։ Իվիտա ջան, ապրես, ապրես։ Դու այսօր ապացուցեցիր, որ իմ ու Արվենի ջանքերը իզուր չէր թափված, դու ապացուցեցիր, որ դու կարող ես հավաքես քո, չգիտեմ, փոքրիկա, բռնուցքը, թե իմից մեծա, ոբշիմ, նիվաժնը, բռնուցքի մեջ քո լրիվ ուժերը դու կարողանաս տրաքես կամ պայթես այն ժամանակ, երբ որ պետքա, դու կարողացար ապացուցես, որ դու ի վիճակի ես ոչ միայն լսես, այլ ընկալես, ինչ որ քեզ ասում են, ու դու այսօր ապացուցեցիր, որ դու էլ հիանալի կարող ես աշխատել երաժիշտների հետ, դա ամենադժվար բանն է բեմի վրա, ապրես, հիանալի։ Շատ, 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 շատ։ Իվետ Ամոկոչյան, և Սարգիս, ինչ կարծիք ես Գերմանիայի ներկայացուցիչի մասին։
Իվետա ջան, ու երջանկություն ունեցել ես ապրելու, ապրում ես այն երկրում, որը Սկորպիոն ԶՏՎ ռոք երաժշտության է։ Այդքան ասեմ չեն իմանա, Գորգ ջան։ Ուզում եմ ասել, որ այսօրվա համերգը մի բանով կարծում եմ, որ բոլորիդ համար համ հեշտ է, համ դժվար։ Այն երաժշտությունը, որ այսօրվա ներկայացվում, չի թողում, որ մարդ ինչ-որ բան իր մեջ պահի։ Երկրորդ խնդիրն էն է, որ ինչ այդ սա, որ մեջիցը դուրս է գալի, կանոնավորված դուրս տաս, որ վթարներ չլինեն դահլիճում։ Ամեն ինչ շատ լավ է, այսօր ընդհանրապես… Քեզ լավ ես դու, կգաս էլի։ Հրաշ, ամեն օր գալու եմ, հա, վաղն էլ եմ գալու, նույնիսկ եթե համերգ չլինի, քանի որ Ավետ ջան, համերգից խոսացինք, միանգամից ասեմ, որտեվ կարող եմ մոռանալ, բայց շատ եմ ուզում ասել, համերգը լավ լինելու համար մի քանի գրավական կա։ Այդ լավ երաժշտությունն է, լավ վարողը համերգը ու լավ հանդիսատեսը, որ այս երեք բաներն են ասում։ Մեր երաժիշներին։ Բրավո բոլորիդ ու շանկերուս։ Մեր մասնակիցներին, մեր ժյուրին, մեր հանդիսատեսին։ Ավետին։ Մուկոչյան։ Ես առանձնատուկ ուզում եմ նշել քո աշխատասիրությունը և ուզում եմ ծափահարեն քեզ, քո նպատակը տեսնում ես շատ ռեալ և աշխատասեր ես, ինչ կցանկանաս 2010 թվականը քեզ բերի։ Ճիշտ ասած, այս պահին ամենամեծ ցանկությունը նա է, որ իմ քուրիկն ու իմ հայրիկը իմ կողքը լինեին, որովհետև այս պահին մեր ընտանիքը կիսված է, իմ քուրիկն ու պապան Գերմանիայում են, իմ մաման այստեղ է, մամ ջան, ես քեզ շատ եմ սիրում, շատ շնորհակալ եմ ամեն ինչի համար։ Ու այս պահի, ինչքան է հեռու են իրանք, իրանք միշտ հոգով սրտով, ոնց որ այսպես կողքս նստած լինեն, բայց դա նույնը չի։ Թող իրականանան այս օրինակ երազանքները հատկապես, դա չէ կոշիկի հետևից են մարդիկ ընկել։ Թող մարդիկ գան Գերմանիայից, այդ Գերմանիան ես ուզում եմ հասկանալ, այդ ինչի չեն լողանում 10-ից հետո։ Որովհետև հարևաներին կխանգարեն։ Այդ շուխուրով են լողանում։ Օ, այո։ Իվետա Մուկոչյան, ով իր երազանքը պահեց, այն վերաբերում էր ընտանիքին, իսկ քո ընտանիքը ու ոչ միայն, քո ընտանիքը Գերմանիայում ու ոչ միայն, Գերմանիայում կարող են ստերեո Նիկամ համակարգով և որակով լսել քո ընտիր ձայնը։ Շնորհակալություն։ Մերսի։ Իսկ մենք ապրում ենք կանաչ սենյակ։ Այսպիսի բուրըն ծափահարությունների ներքո ես ուզում եմ ներկայացնել մեր 9-րդ մասնակցին Մարիամ Ավետիսյան։ Մարիամը այստեղ քիչ առաջ հուզված էր և նույնիսկ Ռայսան իրեն ոգևորում էր, ինչու ես հուզվել։ Մինչև այդ նստած էինք այստեղ և հուզված չէիր։ Ինչ է քեզ հետ կատարվում հիմա։ Չէ, ամեն ինչ նորմալ է։ Ամեն ինչ նորմալ է։ Ինչ երգ ես երգելու։ Beatles, Can't Buy Me Love, Ինձ սեր չես գնի։ Գիտեմ մենակ, որ երգը գրել է Փոլ Մաքարտնին։ Մարիամի կեսենա, որ խոստացել էիր ակտիվ լինես։ Հա, էտա։ Էտա։ Էտիա։ Դա է։ Ես կարող եմ ավելացնել, եւ որ նույնիսկ Ella Fitzgerald-ը արել է այս կոմպոզիցիայի իր հետաքրքիր տարբերակը, եւ այդ սկավառակը վաճառվել է 1 շաբաթում 2 միլիոն քանակով։ Այնպես որ եթե քեզ հետաքրքիր է այս ինֆորմացիան, այս ինֆորմացիայով լցվիր եւ հենց հիմա գնա եւ գեղեցիկ ներկայացրու քո երգը։ Հաջողություն եմ քեզ մաղթում։ Ավետ, կարող ես դիմավորել Մարիամին։ Շնորհակալություն, Նարա։ 17 տարեկան եմ հիմա ու ամբողջ կյանքիս ընթացքում տարբեր երաժշտություններ եմ լսել, տարբեր ժամանակ, տարբեր, հիշում եմ հիմա երբ մի հատ վիդեո ենք ճարել, չկան էլի, տարածված չեն և կասետները, որ փոքր ժամանակվա դնում նայում եմ, հիմնականում այդ օրորոցում ես արտնացել, քնել եմ Պատրիսիա Կասի երաժշտության տակ, որ հիմա այդքան էլ դուրս չի գալիս, օրինակ ես, որ մամա լինեմ, երեխեքիս հաստատ Մարկ Ենթոնիի երգերի տակ կորորեմ, շատ եմ սիրում Մարկ Ենթոնիի երգերը։ Հետո ինչը չէ, նաև ռաբիզ երաժշտություն է եղել իմ կյանքում, չէ որ ծնունդների, կնունքների, միշտ արարողությունների ժամանակ հայ ժողովուրդը սիրում է այդ տաշտուշը, սենց էլ պարում են տակը, բայց միշտ հիշում եմ, հենց կեսերից մենք անջատում էինք ու դնում էինք մեր սիրած երաժշտությունը, Արտասամայան արդեն, կլինի փոփ, կլինի թեկուզ ռոք, տարբեր, իսկ ինչն է ինձ հոգեարազատ, հաստատ կոնկրետ ինչ-որ տիպ չկա, կարող է նաև իմ չսիրած երաժշտության տիպը լինի, ինչի չէ մեր հայկական էստրադան վերցնենք, որ այդքան էլ ընդունելի չի իմ համար, շատ ջուրիմացություններ կան մեջ, անընդունելի բաներ, բայց երկեր լինում են, որ ինչ-որ ժամանակաշրջանում ինձ սկսում են դուր գալ, բայց այնպես չի, որ մնում են իրանքի մեջ, ինչ-որ անցողիկ երաժշտություններ են,
Չգիտեմ, ճաշակը տարբեր է եւ ազդեցություն էլ տենց չեն գործում երաժշտություններին վրա, ուղղակի ինձ համար լինում են սիրելի, ընդունելի ու միշտ մնացող երգեր։ Երևանը հայ երաժշտական մշակույթի կենտրոնն է, 1921 թվականին ստեղծվեց Երևանի պետական երաժշտական ստուդիան, 23-ին կոնսերվատորիան, 32-ին Հայաստանի կոմպոզիտորների միությունը, Հայ ֆիլհարմոնիան, օպերայի եւ բալետի թատրոնը, 1942 թվականին երաժշտական կոմեդիայի թատրոնը, 1958 թվականին երգչախմբային ընկերությունը, ել չենք խոսում ճարտարագիտության, կերպարվեստի, կինոյի եւ հեռուստատեսության մասին։ Շան TV-ի եթերում հայ սուպերստար 4 համահայկական նախագիծն է։ Երևանը եւս մեկ անգամ ներկայացնում է Հեսիկ Նազիկ, Մարիա Մահետիսյանը, Սերաֆիմ Հարարյանը։ Ջան ապրես Գյուրջինյանի հետ այդտեղ գրազ էին գալի, կարելի ասել։ Այո, գրազ էին գալի, կարաս ասես։ Փափուկրեյով գրազ։ Գրազ, գրազ էին գալի, կարող ես այս երգը կատարել թե ոչ։ Կարողացար, ես պարտվեցի ուրեմն։ 27000 դրամ։ Ապրես, շատ ուրախացակ ու համար ու ասեմ, որ ես ընդհանրապես եթե կարելի ասել Beatles-ը երգումա ունի բարդ երգեր եւ հեշտ կատարման համար։ Այս երգը բարդ է կատարման համար, որովհետեւ պետք է շնչառություն, պետք է ճիշտ ժամանակին մտնել դուրս գալ, պետք է լսել ոնց է, ինչ է։ Եթե միչեվ հիմա երգացանկից Beatles-ի երգած երգերից ինչ որտեղ կարա ես այթակեր հետո վազելով հասնել կամ մի քիչ դանդաղացնել, ստեպտի մի անգամից միչեվ վերջ եւ Մարիամը հիանալի ձևով կարողացավ հաղթահարել։ Ապրես։ Մերսի։ Շնորհակալություն, Նայրա Գյուրջինյան։ Շատ շատ հետաքրքիր մատուցեցիր դու այս երգը, գիտես ինչ, այնց հանգիստ էր երգում, բայց այդ հանգստության մեջ ինչ որ այնց кайֆ ագրեսիա կար, որը այնց ինքը չեր մի դավիլա, как это? Չերչնշում։ Չերչնշում բոլորովին հակառակը, ու այս ինչ որ кайֆ, այնց ինչ որ դինամիկա, այդ դրայվ, այնց փոխանցվեց մեզ, մենք քո այդ միասին երգում էինք։ Եվ շատ հետաքրքիր այս երգի մեջ հնչեց կոթեմբրը, իսկ ինչ վերաբերվում է, որ էլի բարդ երգ, երևի ճակատի գրած է, միշտ բարդ երգ, նորմալ է, ապրես, ապրես, շնորհավորում եմ։ Սարգիս։ Մարիամ ջան, ես էլ եմ շնորհավորում, ճիշտ են ասում իմ գործընկերները, որ
Այստեղ տղամարդու շնչառությունը պետք որ ես երկը հասցնի երկել, բայց դու ճիշտ շնչեցիր, ուրեմն լավ էիր պատրաստվել, շատ լավ երկեցիր, կարի ագրեսիա, դինամիկա, դրայվ բարերը ընկերներս ասեցին, կուրաժը տեղներ, դա էլ ես ավելացնեմ։ Մեկ էլ ուզում եմ մեր սոլո գիտարիստ Վարդանին ասեմ, որ դե ասա, ինչ ես ուզում։ Ես ուզում եմ, որ ասա ու փչի։ Ուզում եմ, որ բոլորս հավասարաչափ SMS-ներ ստանանք։ Ու ոչ ոք դուրս չգա։ Շատ, շատ հումանիստական, մարդասիրական ցանկություններ են։ Իսկ մի քիչ ավելի լուրջ չէ, ավելի էական բան ասեմ, որ ինչ էլ ունենանք այս կյանքում, եթե սիրված չլինենք, դա մեր համար արժեք չի ունենա։ Ես ուզում եմ միշտ սիրված լինեմ։ Ես նաև ուզում եմ, որ դու միշտ սիրես, որ քո աչուկները միշտ փայլեն։ Մարիամ Ավետիսյան, ու վերջապես կռահում եմ, որ Նարայի մոտ նստած է Սուրենը Արուսանյան։ Ավե, դու շատ ճիշտ ես կռահում։ Բարև։ Սուրեն, ինչ երգ ես երգելու։ Երգելու եմ Էլվիս Պրեսլիի If I Can Dream ստեղծագործությունը, դա ոնց որ համընկել է Ավետի հարցի հետ այսօրվա, թե ինչ ես երազում։ Ես կարող եմ երազել։ Ու իստով եմ պատասխանում է իր հարցին։ Անչալ անգամ Աննա Դովլաթյանը զիջեց իր տեղը քեզ։ Այ, ի՞նչ ես կարծում, այս երգը… Նա դահլիճում է իդեպ։ Իդեպ կարող ես ողջունել դահլիճում։ Ողջունում, շնորհակալ եմ։ Ես կարծում եմ, որ դու այս երգը պետք է նվիրես նրան։ Ի՞նչ ես կարծում դու։ Այո, նվիրում եմ նրան այս երգը, սկա տարում եմ։ Իսկ հաճախ ես երազում։ Պատահում եմ։ Ունակ ինչի մասին ես երազում, հաճախ։ Օրինակ կապած նպատակների հետ։ Սուրջան, այդ միկրոֆոն բռնելու ձևդ հիմա փոխի, որովհետև շատ նմանվում է այն երաժշտական ոճին, որի մասին փնովական տեքստեր են խոսում հիմա ժյուրի անդամները։ Ոս պինդ, պինդ բռնի։ Չկուտով էլ, հա։ Լավ, ավե դու այնպիսի բան ասեցիր, որ Սուրենը այստեղ մի փոքր խուճապի մատնվեց։ Պետք է ոգևորել նրան։ Սուրենը այնտեղ են չի, որ խուճապի կմատնվի։ Կոնկրետ Երևանյան մշակույթը իմ երաժշտական ճաշակի զարգացման վրա ինչ-որ ազդեցություն չի ունեցել, էլի։ Ես երբ փոքր էի, ասենք տանը, երբ շատ փոքր էի, տանը, քերիս, ասենք ձայնագրություններ էր դնում, շատ տարբեր ձայնագրություններ, ասենք համաշխարհային ռոք խմբերի, բլուզ կատարողների, ասենք կատարմամբ դնում էր, ու ես անընդհատ լսում էի, պատմում են, ասում են, ժամերով նստում էիր, ու Էլվիս էր լսում, Բիթլզ էր լսում, ասենք հաշ չէիր ուտում, միջով Բիթլզ չլսեիր, ասենց հետագայում, երբ որ ինչ չի արդեն մեծացա, Երևանում բացվեցին ինչ-որ կլուբներ, երբ որտեղ ասենք կատարում էին ինչ-որ երաժշտություն, որը կապված էր այդ տիպի երաժշտության հետ, օրինակ ասենք ջազ, ռոք, այլ ինչ-որ այս տիպի երաժշտություն, տենց հաճախում էի կլուբներ, ասենք խմբերը նվագում էին, ես լսում էի, ասենք կարող որ դուրս գալիս է, կարող որ չի գալիս, բայց ասենք ընթացքում արդեն ոնց որ ինչ-որ զարգացում ստացավ, որ արդեն տենց կլուբերում սկսեցին ասենք նվագել, որ արդեն ինչ-որ մարդիկ էլ ովքեր ուզում էին լսեին, հաճախում էին կլուբ, սկսում էին լսել, որ արդեն ինչ-որ զարգացում տեղ ունեցավ, բայց այն ինչ-որ ասենք լսում էին Երևանում, չգիտեմ, Երևանում, ասենք այդ թվերին կամ հիմա, իմ ճիշտ ասած հիմա չէ, հիմա լա արդեն մի քիչ ինչ-որ փոփոխություն զգացվում է դեպի լավը։ Տենց չի անդրադարձել էլի, ու ես շատ ուրախ եմ նրա համար։ Երևան ասելով մենք նաև, կամ նաև չէ, նախ և առաջ հիշում ենք Հախվերդյան, Ֆորշ, Մեշյան, Էմպիրեյ, Երևանը լավ երաժշտություն ունի, և Երևան ասելիս կարելի է հիշել նաև, հենց սա, անպայման չէ, Երևան ասելիս հիշել ցածրուրակը և ցածրարժեքը։ Ես ուզում եմ Գերմանիայից մի փոքր տեղեկություն տալ, իհարկե Հայաստանն է ներկայացնում Սուրենը, բայց փոքրիկ
շեղում։ Գերմանիա պետություն, կենտրոնական Եվրոպայում։ Շնորհակալություն, լակոնիզմը ինձ միշտ օգտակար է։ Սուրեն Արուստամյան, 10-րդ վերջին մասնակիցը մեր։ There must be lights burning brighter somewhere. Got to be birds flying higher in the skies more blue. If I can dream of a better land where all my brothers won't hand in, tell me why, oh why, oh why can my dream come true? Oh, why? There must be peace and understanding somewhere. Strong wind of promise that will blow away the doubt and fear. If I can dream of a warmer sun where all keeps shining on everyone, tell me why, oh why, oh why won't that sun appear? We're lost in a cloud with too much rain. A trembling question, still I am sure that the answer's gonna come somehow. Out there in the dark there's a beckoning candle, oh yeah, and while I can stand, while I can walk, while I can think, while I can talk, որպես մահկանացու մենք բոլորս ունենք սուբյեկտիվ ու օբյեկտիվ վերաբերմունք նախագծի ամենասկզբից մասնակիցներից մի քանիսի հանդեպ եւ ես ունեմ իմ լավ սուբյեկտիվ վերաբերմունքը առաջի տեղում սուրոն այդ մարդկանցից շնորհակալ եմ ես սուրոյին համարում եմ մեր թիմից մեր տղերքից չգիտեմ պարզ արտահայտվեցի թե չէ ուզում եմ որ սենց հայ տղերք շատ լինեն որտեվ Հայ տղեն այս ձենով պետք է երգի ու այս դուխով ու առանց նվնվալու ու ծվծվալու։ Ու քանի որ այսօր այս վերջի պահնա մի փոքր ուզում եմ երկար արտահայտվեմ։ Համեցեք, Սարգիս։ Ուզում եմ, որ Հայաստանում այն լուսավոր կետերը, որ դու Երևանի համար նշեցիր, Ավետ ջան, որ ավելի շատ լինեն, որ մենք մոռանանք բացասականի մասին ու ես այս համերգները, որ նայում եի եթերից, մտածում եի տեսնես Դահլիճում ավելի շատ է, քան եթերում, բայց քանի որ ժանթի մեր ընկերները այնքան պրոֆեսիոնալ են, նրանք կարողանում են այս ամբողջ էներգետիկան քո գլխավորությամբ Ավետ ջան ու Աննայի միջոցով փոխանցել ռուսադիտողին։ Բրավո բոլորիդ։ Սուրո ջան, բրավո մեր հանդիսատեսին, Սարգիս ջան։ Քո երկելու մասին խոսելը արդեն կարծում եմ ֆիքս դուլություն կլինի։ Շատ լավ ես երգում, բրավո։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն Սարգիս Մանուկյանին, Գյուրջինյանը գոհ է արդյոք։
անթերի կատարում, որից իսկապես ամբողջանով փշակաղում ես, ես անգամ չէի կարողանում շարժվել։ Լացը լացով, բայց կատվածահար նայրա դեռ չենք տեսել։ Գիտես Սուրեն ջան, իմ համար բոլորովին ոչ մի կապ չունի հիմա, մյուս անգամ դու կկանգնես այստեղ, թե չես կանգնի, ձայն կտանք ես, թե չեն տա, ես գիտեմ հաստատ մի բան, որ եթե ինչ-որ մի բան շատ լավն է, այդ շատ լավ բանը պարտադիր մնում է իմ սրտում, իմ սրտում կա մի այսպես հատված, որտեղ սենց կուտակում եմ, հավակում եմ ամենալավ բաները, որտեղ սենց շատ հետաքրքիր է ու շատ լավ է, լավ է ապրել։ Ես ուղղակի շնորհակալ եմ այսօր, ես շնորհակալ եմ, որ դու այսօր իսկապես դիսերտ էիր մեզ բոլորիս համար։ Եվ ուզում եմ ասեմ, դու ու Ռաֆին ձեր այդ երկու կատարումները իսկապես կտանեմ իմ հետ ու իրանք պետք է սենց ամբողջ կյանքի ընթացքում, սենց լեյտմոտիվով իմ հետ միջև կյանքիս վերջը գնան։ Նայելով հիմա ու լսելով Սուրենին, այն որ մենք ցանկություններ ենք պահում, հիշում ես։ Փոխում եք ցանկությունը։ Այո, փոխում եմ։ Ես շատ կուզենայի Սուրեն, որ մեր բոլոր հիմա երիտասարդ տղաները մի փոքր ավելի կոմպլեքսներից կարողանան դուրս գան և այն ամենը, ինչ որ իրանք զգում են, չվախենան ցույց տան, մի վախեցեք բացատրվել սեր, մի վախեցեք ասել շնորհակալություն ուղղակի, մի վախեցեք ոչ մի բանից։ Ես համոզված եմ, որ յուրականչուր բանը այն, ինչ որ գալիս է սրտից ու անկեղծ, մի պահեք ձեր մեջ, ես զգում եմ, որ ինչ-որ մի բան քեզ խանգարում, այն ինչ-որ մի բան, ես չգիտեմ, ես ուզում եմ, որ դուք լինեք շատ անկեղծ ու չվախենաք, не бойтесь никаких своих проявлений внутренних, потому что мужчина, даже когда он скажет женщине самые ласковые и самые добрые слова, женщине, матери, не имеет значения кому, бабушке, ребенку, это совершенно не умаляет его значения как мужчины, наоборот, это возвышает мужчину. Не бойтесь быть мужчинами в полном смысле этого слова. Ես ինչ եմ ուզում ասեմ Սուրենին, այսօր ես զգում եմ, որ Սուրենը շատ հուզված է, ինչ-որ իր մեջ ինչ-որ ներվ կար ուրիշ, կատարումը հիանալի էր, նորից կարողացար… Ներվ կար Սուրենի մեջ ուրիշ։ Սուրեն չի հասկանում ու չի լսում ոչ մի բան, մենք TV-ի համար ենք ասում, հետո ինքը կտենա կհասկանա։ Ես համաձայն եմ Սարգիս հետ, որ Սուրենի նման տղաները պետք է ավելի շատ լինեն մեր քաղաքում, ու ես մեծ հույսեր ունեմ այս անգամ, որ մեր ժողովուրդը ճիշտ կքվեարկի ու Սուրենի նման տղան կմնա և մեզ երկար կուրախացնի։ Սուրեն, համեցեք և բարձրաձայնեք ձեր… Սկզբում ուզում եմ ասեմ այն անունները, որ դու տվեցիր Երևան ասելով, հիշելով այդ երաժշտական, ասենք, դեմքերի նոր նկարտում ես Չան Հախվերդյան եւ այլն, ես համամիտ եմ քո հետ ու ես ասելով այդ իմ ինտերվյուի Երևանը, այդ Երևանը, այդ երաժշտությունը, որ չի անդրադարձել, նկատի ունեի, ասենք, այն ինչ որ հիմա են կոնկրետ լսում, հիմա հիմնականում այդ է ու սրանից առաջ էլ էլի այդ էին լսում, կոնկրետ այդ ռաբիզ, այդ անճաշակ, այդ երաժշտությունը, որ ասենք շատ է, էդի իմ վրա չի անդրադարձել, ես դրա համար շատ ուրախ եմ, ես էդի նկատի ունեի։ Սուրեն, մենք շատ լավ հասկանում ենք, ինչ էի դու ուզում ասել, հանդիսատեսն էլ շատ ճիշտ հասկացավ քո խոսքը։ Պարզապես եւս մեկ անգամ նշեցինք, որ Երևանը նաև այդ մարդկանց… Ու ես շատ սիրում եմ այդ քաղաքը, ես Երևան։ Մնացեք Երևանում, մի լքեք ձեր մայրաքաղաքը, իսկ ինչ երազանք ունես դու։ Ես երազում եմ, որ օրերից մի օր ելույթ կունենամ, կնվագեմ Էրիկ Կլեպտոնի մեկ բեմի վրա։ Շնորհակալություն, իսկ շնորհակալ լինելու համար ևս մեկ առիթ ունես այն աղջկանով նստած է և իր տեղը զիջել եք ես։ Շնորհակալ եմ Աննային, որ դիմեց այդ քայլին, շնորհակալ եմ ժյուրի անդամներին, որ ճիշտ կթավ իրանց կարծիքով համար ես ճիշտ, որ շարունակեմ ելույթս այս ու կստարում, շնորհակալ եմ։ Իսկ այժմ բոլոր 10 մասնակիցներին ամենավառ ու ջերմ ծափահարություններով կանչենք այստեղ։ Գոր Հարությունյան, Եվա Ղազարյան, Փարելի Ամիրխանյան, Իվետա Մուկուչյան,
Մարիամ Ավետիսյան, Հայկ Պետրոսյան, Յուլիա Զաքարյան, Ռաֆի Օհանյան, Ռաիսա, Սուրեն Արուստանյան. Համերգային ծրագիրը իսկապես կայացած կարելի է համարել։ Շնորհակալություն նարաքես, որ կանաչ սենյակում քո հետաքրքիր և բովանդակալից ինտերվյուներով ջերմացրեցիր։ Շնորհակալություն Ավետ, ես համենայն դեպս փորձում էի հնարավորինս հետաքրքիր ինֆորմացիա հայտնել, եթե դա իհարկե հետաքրքրեց հանդիսատեսին։ Շնորհակալություն եւս մեկ անգամ մեր հանդիսատեսին, իսկ նախատոնական անակնկալը դա Աբբայի Happy New Year երգն է։ And the fireworks are true. Here we are, me and you, feeling lost and feeling blue. It's the end of the party, and the morning seems so gray. So unlike yesterday, now's the time for us to say. Dreams we had before and all day.